Python-ի Django framework-ի միջոցով։ Բարի գալուստ CodeTubes։ Ամեն շաբաթ մենք ավելացնում ենք տեսակային պրակտիկ վիդեոդասեր ծրագրավորման վերաբերյալ։ Մեզ մոտ դուք կարող եք գտնել վիդեոդասեր թե սկսնակ և թե փորձառու ծրագրավորողների համար։ Եթե ուզում եք բաց չթողնել հետագա վիդեոդասերը, ապա անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք լայք վիդեոները հավանելու դեպքում և կիսվեք ձեր հարցերով ու կարծիքներով մեկնաբանություններում։ Միացեք նաև մեր Facebook-յան էջին և խմբին քննարկումներին մասնակցելու և TT ոլորտի նորությունները բաց չթողնելու համար։ Django-ն back-end web framework է ու եթե ցանկանում եք ավելի մանրամասն ծանոթանալ նրա առավելությունների հետ, ապա խորդ կտամ նախ դիտել մեր Django-ի նախորդ դասը, որը ավելի շատ տեսական էր և այնտեղ ավելի մանրամասը խոսում ենք, թե ինչ է Django-ն և որոնք են նրա առավելությունները, լինքը ես անպայման կդնեմ description-ում։ Քանի որ Django-ն դա Python-ի framework-ներից է, ապա ձեզ հարկավոր կլինեն Python-ի բազային գիտելիքներ և մենք արդեն ունենք Python-ի բազային դասընթացներ մեր էջում և լինքը ես էլի կդնեմ description-ում, ու քանի որ մենք աշխատելու ենք web-ի հետ, ապա ձեզ հարկավոր կլինեն պարզ HTML-ի և CSS-ի գիտելիքներ, որոնց համար էլ մենք դասեր ունենք մեր էջում և լինքը անպայման էլի կտեղադրեմ description-ում։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչ ենք մենք ստեղծելու այս պրոյեկտի ընթացքում։ Այստեղ մենք ստեղծելու ենք blog, որում մենք կարող ենք ավելացնել blog-ներ և կարող ենք ավելացնել blog-ները մեր admin panel-ից, այսինքն սովորելու ենք, թե ինչպես ստեղծել admin panel նույնպես, և homepage-ում մենք ցուցադրելու ենք բոլոր բլոգները, այնուհետև բլոգի detail edge-ում մենք ցուցադրելու ենք բլոգի title-ը, նրա հետ կապված նկարը և բլոգի description-ը, և հնարավորություն ենք տալու մեր user-ներին, որպեսզի նրանք կարողանան մեկնաբանություններ ավելացնել կապված մեր այս բլոգների հետ, որտեղ նրանք կարող են մուտքագրել նրանց անունը և ինչ-որ text, օրինակ այստեղ եթե գրենք John Smith, և այստեղ ինչ-որ text գրենք My comment here, և սեղմենք submit, ապա այս մեկնաբանությունը կավելանա մեր edge-ում, այնուհետև սովորելու ենք, թե ինչպես օրինակ ստեղծել contact us page, որտեղ մեր user-ները էլի կարող են մուտքագրել ինչ-որ ինֆորմացիա, որպիսի կարողանան կապնվել մեզ հետ, որը մենք կպահպանենք բազայում, օրինակ այստեղ կարող են գրել, և այստեղ գրել andrew@gmail.com, և ինչ-որ message ուղարկել, some text here, և submit անել դրանք, որոնք կպահպանվեն էլի մեր բազայում, մենք կսովորենք, թե ինչպես վալիդացիա անել մեր field-ները, օրինակ եթե user-ը այստեղ մոռանա գրել նրա first name-ը, last name-ը կամ սխալ email գրի, ապա մենք նրան պետք է ցույց տանք, որ սա սխալ ինֆորմացիա է և նա պետք է ուղի, օրինակ եթե ես այստեղ գրեմ և այստեղ սխալ email գրեմ, օրինակ գրեմ julie@gmail.com, որտեղ մենք մոռացել ենք գրել շնիկը, և այստեղ some text here գրենք, ապա այն մեզ ցույց կտա, որ սա սխալ email է, օրինակ եթե այստեղ submit անենք, ապա նա մեզ այս error-ը ցույց կտա այս հատվածում, և ինչպես ասեցի, մենք կստեղծենք մեր admin panel-ը, որտեղից մենք կկարողանանք ավելացնել օրինակ մեր blog-ները, կտեսնենք մեր blog-ները, կկարողանանք ավելացնել այստեղ նոր blog, ըստ նրա title-ի, description-ի, և կսովորենք, թե ինչպես ավելացնել նկարներ, և այստեղ նաև admin panel-ում կտեսնենք մեր բոլոր մեկնաբանությունները կապված մեր բլոգների հետ, և կտեսնենք մեր user-ների ավելացրած հաղորդագրությունները մեր contact page-ում, որոնք կարող ենք բացել և կարդալ մեր այս հաղորդագրությունները և տեսնել, թե ովքեր են ավելացրել այս հաղորդագրությունները և նմանատիպ գործողություններ։ Եվ այս կուրսը ձեզ հնարավորություն կտա ստեղծել ձեր աշխատանքները Python-ի Django web framework-ի միջոցով և ստեղծել web application-ներ։ Okay, հիմա եկեք մեր desktop-ին ստեղծենք folder մեր project-ի համար, և այստեղ գրենք first project, այնուհետև մենք պետք է բացենք այս folder-ը մեր Visual Studio Code text editor-ի միջոցով, այստեղ եկեք բացենք Visual Studio Code-ը, և այստեղ սեղմեք open folder, այնուհետև գնացեք desktop, և այստեղ ընտրեք first project, և սեղմեք open, և հիմա մենք գտնվում ենք մեր այս first project-ի ներսում, այստեղ մենք պետք է ստեղծենք virtual environment մեր project-ի համար, եկեք նախ փակենք սա, այնուհետև եկեք բացենք terminal-ը, և այստեղ ստեղծենք մեր virtual environment-ը, և այստեղ գրենք virtual env, և այնուհետև նրան տանկ անվանում, որը կլինի մեր դեպքում vmv,
Եվ այստեղ տեսնում եք, որ այստեղ ծես մեր virtual environment-ը, որը տեսանելի է մեր project-ի ներսում։ Այնուհետև եկեք ակտիվացնենք այս virtual environment-ը։ Եվ այստեղ գրենք source vnv user local bin եւ activate։ Սա կակտիվացնի մեր virtual environment-ը, այստեղ մի քիչ file path-ը փոխվել է, եթե դուք օգտագործում եք մի քիչ ավելի հին virtual environment, այն պետք է լինի vnv bin activate, իսկ մեր դեպքում այն vnv user local bin activate է, եւ այստեղ կտեսնեք, որ մեր virtual environment-ը հաջողությամբ ակտիվացվել է, եւ մեր virtual environment-ը setup-անելուց հետո մենք պետք է ինստալացիա անենք Django framework-ը pip միջոցով։ Այստեղ պետք է գրենք pip install django, եվ այստեղ Django-ն ինստալացիա անելուց հետո եկեք ստեղծենք մեր առաջին պրոյեկտը։ Այստեղ եկեք մաքրեմ terminal-ը։ Եվ այստեղ պրոյեկտը ստեղծելու համար պետք է օգտագործենք հետևյալ command-ը։ Պետք է գրենք python -m django, եւ այստեղ պետք է գրենք start project, եւ տանք մեր պրոյեկտին անվանում, որը կլինի city blog։ Եվ այստեղ կտեսնենք, որ մեր պրոյեկտը ստեղծվեց։ Հիմա մենք պետք է գնանք դեպի այս մեր city blog-ը մեր terminal-ում, որպեսզի կարողանանք այն կառավարել։ Այստեղ անենք cd city blog, եւ այստեղ եթե տանք ls, ապա կտեսնենք, որ մենք գտնվում ենք այս մեր city blog-ի ներսում հիմա։ Եվ ինչպես տեսնում եք, այստեղ այն ստեղծել է մեկ մեր manage.py file-ը եւ default folder city blog մեր պրոյեկտի անվանումով։ Հիմա եկեք այստեղ ուղղակի ես արագ բացատրեմ, թե որ ֆայլը ինչ է անում, այնուհետև ավելի մանրամասը կանրադառնանք մեր այս ֆայլերին։ Այստեղ ուրեմն մեր manage.py-ը մեզ օգնում է, որպեսզի մենք կարողանանք կառավարել մեր ամբողջ պրոյեկտը, օրինակ սկսել նոր project, սկսել նոր application կամ run-անել մեր application-ը browser-ում կամ անջատել այն, run-անել մեր database-ի միգրացիաները եւ այլն, այսինքն այս մեր manage.py-ը մեր պրոյեկտը մենեջանելու համար է, այն կառավարել համար է։ Եվ այստեղ մեր city block folder ունենք, որը by default ստեղծվում է մեր Django-ի կողմից։ Ուրեմն նրա մեջ այստեղ մենք ունենք մեր այս VHDI file-ը, որը օգտագործվում է մեր application-ը իրական server-ում deploy անելու համար։ Սա մենք չենք քննարկի այս դասում։ Այստեղ մեր urls.py-ը, սա մեր routing-ն է, այսինքն սա մեզ հնարավորություն է տալիս կառավարել մեր URL-ները, այսինքն երբ մենք նոր ենք ստեղծում project-ը եւ այն բացում ենք մեր browser-ում, եւ երբ այնտեղ գրում ենք մեր domain name-ը, այն հարցնելու է մեր urls.py-ին եւ այստեղից որոշելու է, թե ուր տեղաշարժվի։ Օրինակ, եթե մենք գրենք admin, ապա այն կտանի դեպի մեզ admin page-ը, եւ հետագայում երբ մենք էլի այստեղ edge-եր ավելացնենք, մենք մեր URL-ներում կավելացնենք մեր այդ page-երը։ Հաջորդը դա settings-ն է, այստեղ պահում ենք մեր project-ի հետ կապված բոլոր configuration-ները, հետագայում մենք ավելի մանրամասը կտեսնենք, թե որտեղ էստեղ ինչ է անում, եւ ASGI-ը դա մեր VHDI-ի նման file-ը, որը էլի օգտագործվում է մեր Django-ի project-ը deploy անելու համար, այսինքն իրական server-ում տեղադրելու համար, եւ init.py-ը, ինչպես բոլոր մյուս Python-ի module-ներն են, դա ցույց է տալիս, որ հետեւյալ folder-ը նույնպես module-ը, այսինքն մենք կարող ենք մեկ այլ folder-ից այստեղ կարող ենք գրել, ասենք import եւ գրել city blog, ուղղակի այստեղ մեր init.py-ը մեզ հնարավորություն է տալիս այլ module-ներից import անել մեր հետեւյալ module-ը։ Եկեք հիմա սա ջնջեմ։ Եվ սրանք հիմնական բոլոր այդ մեր ֆայլերները էին, որոնք ստեղծվում են by default, այնուհետև այստեղ մեր ֆայլերը կավելանան եւ ելի կբացատրեմ, թե որ ֆայլը ինչ է անում։ Հիմա այստեղ, երբ մեր Django նոր ենք ինստալացիա անում, այն իր մեջ պարունակում է default table-ներ, այսինքն այն իր մեջ պարունակում է շատ մեծ ինֆորմացիա մեր Django framework-ը կառավարելու համար, եւ դրա համար այն մեր database-ում պետք է ստեղծի այդ default table-ները, որպեսզի օգտագործի մեր framework-ում։ Եվ Django-ն by default սկսելու է օգտագործել SQLite database-ն, եթե մենք այն չգցենք մեկ այլ database, օրինակ MySQL-ի եւ PostgreSQL-ի, եւ այս դասին, քանի որ մենք ընդհանրապես սովորում ենք, ապա մենք նույնպես կօգտագործենք SQLite բազադանին։ Այնտեղ չկա մեր ֆայլերի ներսում, սակայն երբ որ մենք ստեղծենք մեր բազան մեր այս Django-ի համար, այն ավտոմատ կստեղծի մեր database-ն։ Եվ եկեք նախ run անենք migration-ները։ Migration-ները դրանք կստեղծեն բոլոր այն պահանջվող table-ները մեր բազայում, որոնք Django-ն պետք է օգտագործի մեր project-ը աշխատացնելու համար։ Եվ եկեք մաքրեմ այստեղ terminal-ը։
Այստեղ պետք է գրենք Python եւ այստեղ մենք ինչպես հիշում ենք, մեր պրոյեկտը կառավարելու ենք ManagePy-ի օգնությամբ եւ այստեղ պետք է գրենք ManagePy եւ այստեղ պետք է գրենք make migrations Եվ այնուհետև այստեղ քանի որ դեռ ոչ մի փոփոխություն չունենք, ընդամենը մենք պետք է այստեղ գրենք Python, ManagePy եւ Migrate։ Եվ այստեղ տեսնում ենք, որ այն ստեղծում է մեր բոլոր table-ները, պահանջվող table-ները, եւ այստեղ by default այն ցույց է տալիս մեզ DBSQLite database-ն, որը իր մեջ արդեն կպարունակի բոլոր այս table-ները։ Եվ նախորդ մեր Python-ի դասերից մենք սովորեցինք, թե ինչպես կարող ենք մենք օգտագործել DB browser ծրագիրը, որպեսզի տեսնենք մեր SQLite բազայում գտնվող բոլոր table-ները։ Հիմա մենք կանենք նույնը, այստեղ run կանենք մենք DB browser-ը եւ կտեսնենք, թե ինչ table-ներ ստեղծվեց ցին մեր բազային ներսում եւ այստեղ եկեք բացենք DB browser-ը եւ դրանից հետո այստեղ եկեք սեղմենք open database եւ մենք պետք է նշենք մեր DB SQLite-ը եւ այստեղ գնանք desktop first project ctblog եւ այստեղ ընտրենք մեր DB SQLite-ը եւ սեղմենք open Եվ այնուհետև այստեղ կտեսնեք բոլոր այն table-ները, որոնք ստեղծվել են մեր Django-ի կողմից։ Այստեղ authentication-ի համար table-ներ կա, user-ների համար table-ներ կա, եւ admin-ի log-ի համար table-ներ կա եւ file-ն։ Եվ սրանք հիմնական default table-ներն են, հետագայում երբ մենք ստեղծենք մեր table-ները, դրանք կստեղծվեն այստեղ նույնպես։ Հիմա եկեք փակենք սա։ Եվ այստեղ ինչպես տեսնում եք միգրացիայից հետո ստեղծվել է մեր PyCache-ը։ Եկեք բացատրեմ, թե այս ֆոլդերն էլ էստեղ ինչ է անում։ Հիմա եթե սա maximize անենք, ապա կտեսնենք, որ այն ունի PYC extension-ը։ Դա նշանակում է, որ այս ֆայլերը ուղղակի մեր պրոյեկտի binary version-ն են, սա օգտագործվում է ընդամենը, որպեսզի մեր կոդը ավելի արագ աշխատեցվի։ Եթե չգիտեք binary-ն ինչ է, ապա խորդ կտամ նայել մեր խորացված ծրագրավորում դասը, որի link-ը ես անպայման կդնեմ description-ում։ Եվ սա ընդհանուր կառուցվածքն է մեր պրոյեկտի։ Հիմա եկեք աշխատեցնենք մեր պրոյեկտը եւ այն փորձենք բացել մեր browser-ի օգնությամբ։ Եկեք մաքրենք terminal-ը այստեղ։ Եվ պրոյեկտը աշխատելու համար մենք պետք է օգտագործենք հետևյալ command-ը. Python ManagePy run server, եկեք սեղմենք enter։ Եվ կտեսնենք, որ այն սկսել է մեր պրոյեկտը եւ պրոյեկտի URL address-ը հետեւյալն է 127.0.0.1 եւ port-ը 8000։ Հիմա եթե ես սա copy անեմ եւ բացեմ մեր browser-ը, Եվ այստեղ օրինակ գրենք մեր URL address-ը եւ սեղմենք enter, ապա կտեսնենք, որ այն այստեղ ցույց է տալիս մեր Django project-ը եւ ցույց է տալիս, որ այն հաջողությամբ աշխատում է եւ շնորհավորում է մեզ այդ կապակցությամբ։ Հիմա եկեք բացենք Visual Studio-ն։ Մենք իհարկե այստեղ by default այն run է անում հետեւյալ port-ով, 8000 port-ով, սակայն մենք կարող ենք այն run անել ցանկացած այլ port-ի միջոցով, որը դեռ չի օգտագործում մեր համակարգչի ներսում։ Օրինակ այստեղ մենք կարող ենք գրել Python ManagePy run server եւ այստեղ կարող ենք գրել 127.0.0.1 եւ այստեղ օրինակ գրենք 9090 port-ը եւ կտեսնենք, որ այն այս պահին աշխատում է 9090 port-ով եւ եթե հիմա ես սա copy անեմ եւ եթե run անենք մեր 90 port-ով, կտեսնենք, որ այն նույնպես այստեղ աշխատում է, այսինքն մենք կարող ենք այստեղ ցանկացած port օգտագործել 8000-ի փոխարեն։ Սակայն հիմա ես սա կանջատեմ, կանջատելու համար պետք է օգտվել control C-ից, որպեսզի այն անջատի, եւ այն run կանեմ default port-ով։ Հիմա օրինակ եթե մենք բացենք մեր urls.py-ը, ապա կտեսնենք, որ այստեղ մենք ընդամենը ունենք միայն մեկ URL, որը admin-ի համար է նախատեսված, այսինքն Django-ն by default գալիս է իր admin panel-ով եւ այստեղ ցույց է տալիս, ինչպես նշեցի, եթե մենք նոր ենք բացում մեր browser-ը եւ այն հարցնելու է մեր URL-ներից, թե որտեղ պետք է գնա, օրինակ եթե մենք գրենք admin, ապա այն կբացի մեզ մեր admin application-ը եւ ցույց կտա մեր admin panel-ը, օրինակ այստեղ port եկեք 8000 օգտագործենք եւ այստեղ գրենք /admin, ապա կտեսնենք, որ այն տանում է մեր admin page, սակայն եթե ես այստեղ օրինակ գրեմ home,
ապա կտեսնենք, որ այն էստեղ տալիս է, որ page not found, քանի որ մենք դեռ ոչ մի application չունենք մեր այս URL-ի համար, եւ Django-ն պրոյեկտները կազմված են փոքր-փոքր application-ների, որը դա MVT model view template architecture-ն է օգտագործում։ Եթե դու գիտեք MVC pattern-ը, դա շատ նման է MVC-ին, սակայն այս դեպքում այն կոչվում է MVT, շատ նմանություններ ունեն եւ շատ քիչ տարբերություններ ունեն դրանք, սակայն եթե դուք ճանոթ չեք այս MVC կամ MVT architecture-ին, ապա միան հանգստացեք, մենք դա կսովորենք մեր պրոյեկտի ընթացքում։ Հիմա եկեք էլի բացենք մեր Visual Studio Code-ը եւ եկեք ստեղծենք մեր առաջին application-ը։ Հիմա երբ որ մենք ստեղծենք մեր առաջին application-ը, այնտեղ մեր City Blog-ի նման ստեղծելու եմ մեկ այլ folder մեր այդ application-ի անվանումով։ Եկեք հիմա անջատենք սա Ctrl+C միջոցով եւ application ստեղծելու command-ը հետեւյալն է, այստեղ պետք է գրեք python-py եւ start up։ Եվ այստեղ օրինակ application-ի անվանումը եկեք տանք որպես blog, քանի որ մենք blog ենք ստեղծելու մեր այս project-ի ընթացքում, եւ սեղմենք enter։ Եվ այստեղ ինչպես տեսնում եք, մեր folder-ը ստեղծվեց, մեր blog folder-ը ստեղծվեց այստեղ։ Հիմա եթե սա maximize անեմ, ապա կտեսնենք, որ այն մի քիչ այլ ֆայլեր է պարունակում այստեղ։ Մենք ունենք views.py-ը, սա մեր, էլի եթե MVC architecture-ին ճանոթ ենք, սա մեր controller-ն է, որը այս պահին ոչ մի views իր մեջ չի պարունակում։ Հաջորդը դա test.py-ն է, սա unit testing-ի համար է, որը մենք չենք քննարկի այս դասի ընթացքում։ Մենք մեկ այլ դաս ունենք նախատեսված Django unit testing-ի համար, եւ link-ը անպայման գտնեմ description-ում, որպեսզի դուք այն կարողանաք տեսնել հետագայում։ Հաջորդը դա models.py-ն է, MVC դա model view controller-ն է, իսկ models-ը դա, այսինքն, բազայի հետ կատարվող բոլոր table-ներն ենք մենք այստեղ ստեղծելու, եւ application.py-ը սա պարունակում է կոնֆիգուրացիաներ մեր application-ի վերաբերյալ, սա շատ քիչ ենք մենք փոփոխելու, իսկ այս դասի ընթացքում երևի ընդհանրապես չփոփոխենք։ Եվ admin.py-ը, այս մեր admin.py-ի օգնությամբ մենք ցույց կտանք մեր նոր ստեղծված table-ները մեր admin panel-ի ներսում, որպեսզի կարողանանք օրինակ նոր բլոգներ ավելացնել եւ այլն։ Եվ init.py-ը էլի այստեղ դա ուղղակի ցույց է տալիս, որ մեր այս folder-ը module է։ Եվ migration-ները, այստեղ երբ որ մենք նոր table-ներ ստեղծենք մեր բազայի համար եւ run անենք migration-ները, այստեղ ընդհանրապես այն Django-ին կասի, թե ինչ գործողություններ է կատարելու մեր բազայի հետ։ Հետագայում մենք ավելի մանրամասը սա կտեսնենք։ Եվ այստեղ երբ որ մենք ցանկանում ենք մեր այս նոր ստեղծված application-ը օգտագործել մեր Django-ի ներսում, ապա մենք այն պետք է ավելացնենք մեր Django-ի կոնֆիգուրացիաներում, այստեղ եթե բացեմ City Blog-ը, եւ եթե այստեղ օրինակ գնանք settings.py եւ scroll անենք ներքև, ապա այստեղ կտեսնենք, որ մենք ունենք installed applications, սրանք բոլոր այն application-ներն են, որոնք օգտագործվելու են մեր project-ի ներսում, եւ սրանք default application-ներն են, որոնք գալիս են Django-ի ինստալացիայի ժամանակ, սակայն քանի որ մենք այստեղ նոր application ենք ստեղծել, այն մենք պետք է ավելացնենք մեր այս application-ների ներսում, այստեղ ընդհանրապես պետք է ավելացնենք blog վերջում, եւ ելի կարող եք դնել ստորակետ։ Հիմա մենք ցանկանում ենք այնպես անել, որ երբ որ մենք բացենք մեր այս բրաուզերը եւ այստեղ ոչ մի բան չգրենք, մենք ցանկանում ենք, որ այն մեզ տեղափոխի դեպի մեր blog application-ը, որտեղ էլ կստեղծենք մեր HTML template-ը եւ այն ցույց կտանք մեր բրաուզերով։ Դա անելու համար նախ եկեք գնանք Visual Studio Code եւ այստեղ բացենք մեր urls.py-ը։ Այստեղ ինչպես տեսնում ենք, մենք path ունենք ընդամենը admin-ի համար, եւ այստեղ եւս մեկ path պետք է ստեղծենք։ Այս դեպքում արդեն մեր բլոգների համար, երբ որ մենք գրենք blog, մենք կցանկանանք, որ այն մեզ տանի դեպի մեր այս blog application-ը, եւ այստեղ պետք է admin site URL-ը փոխարեն մենք պետք է կցենք մեր blog-ի URL-ները, որը մենք դեռ չունենք այս պահին, սակայն մենք կստեղծենք քիչ անց, բայց այստեղ մենք պետք է օգտվենք մեկ այլ module-ից, որը կոչվում է include, այսինքն այստեղ մենք կգրենք include եւ կգրենք այստեղ blog.urls, այսինքն երբ որ մենք մեր browser-ին ասենք բացի մեր blog age-ը, ապա այն մեզ կուղարկի դեպի մեր blog application-ի URL-ները, որտեղից էլ կիմանա թե ուր գնա, այսինքն երբ մենք առաջի անգամ ենք բացում browser-ը եւ գրում ենք blog, ապա այն մեզ կհասկանա, որ պետք է ուղարկի մեր blog application-ը, քանի որ այստեղ տալիսենք blog.urls, որը մենք հիմա կստեղծենք այստեղ, եւ այնտեղից էլ այն կորոշի թե ուր գնա, այստեղ ես հիմա պետք է տանք new file, եւ այստեղ գրենք urls.py,
Եվ այստեղ մենք էլի պետք է օգտվենք մեր այս path module-ից, որպեսզի նրան ցույց տանք թե նա ուր պետք է գնա։ Եվ այստեղ եթե սեփ մենք URL-ս, այստեղ պետք է գրենք from django.urls import path։ Եվ այստեղ պետք է գրենք URL patterns։ Եվ այստեղ պետք է գրենք path։ Եվ սա հիմա կնշանակի, որ եթե մենք գրում ենք ընդամենը այստեղ blog եւ դնում ենք slash, այսինքն այս blog-ից հետո ոչ մի բան չենք գրում, քանի որ այստեղ մեր path-ը դնում ենք դատարկ, այն պետք է կանչի մեր այս homepage view-ն, որը այս պահին դեռ մենք չունենք, եւ այս մեր homepage view-ն մենք պետք է ստեղծենք մեր այս views py-ի ներսում, այսինքն այստեղ պետք է գրենք from.views, այսինքն մեր այս views-ի ներսից import արա մեր home page-ը։ Սակայն մենք այս home page-ը դեռ չունենք եւ այն պետք է ստեղծենք մեր այս views py-ի ներսում։ Հիմա եկեք բացենք սա եւ այստեղ ընդամենը մենք պետք է գրենք dev, այսինքն այն ֆունկցիա է լինելու, գրենք այստեղ home page, եւ որպես default parameter այստեղ փոխանցեք request, այնուհետեւ կբացատրեմ թե սա ինչ է անում։ Եվ այստեղ օրինակ homepage-ում մենք ուզում ենք ընդամենը գրել homepage եւ այն ցույց տալ։ Դրա համար պետք է օգտվենք HTTP response module-ից, այստեղ գրենք HTTP response, որը գտնվում է Django shortcut-ի ներսում։ Այստեղ ընդամենը մենք կգրենք return HTTP response եւ այստեղ կարող ենք գրել welcome to city blocks։ Հիմա եկեք run անենք մեր project-ը, այստեղ գրենք python manage py եւ run server եւ բացենք մեր browser-ը եւ այստեղ հիմա եթե գրենք slash blog եւ սեղմենք enter, ապա կտեսնենք, որ այն գրում է welcome to city blog։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչպես է սա աշխատում, երբ որ մենք այստեղ տալիս ենք slash blog, ուրեմն նա հարցնում է մեր այս URL-ս py-ին, որը գտնում է city blog-ի ներսում, եւ այն տեսնում է, որ այստեղ մենք slash blog-ով path ունենք, եւ այսինքն այն դրանից հետո մեզ ուղարկում է դեպի մեր այս blog application-ի URL-ները, եւ այստեղից մենք նրան ասում ենք, եթե blog-ից հետո ոչ մի բան գրված չէ, ապա մեզ այստեղ ցույց տվեք մեր home page-ը, կանչեք մեր homepage view-ն։ Հիմա եկեք այստեղ եւս մեկ path ստեղծենք մեր օրինակ contact us page-ի համար, եւ այստեղ օրինակ կարող ենք գրել path, եւ այստեղ գրենք contact us, եւ այստեղ գրենք contact us, եւ ելի այստեղ մեր contact us-ը պետք է import անենք մեր view-ից, այսինքն այստեղ պետք է գրենք contact us, եւ դրանից հետո այս view-ն մենք պետք է ստեղծենք մեր այս views py-ի ներսում, եւ այստեղ պետք է գրենք ընդհանրը լինի նույն կերպ dev contact us, եւ այստեղ գրենք request, եւ այստեղ էլի տանք return http response, եւ այստեղ գրենք welcome to contact us page։ Եվ հիմա այստեղ եթե բացենք մեր browser-ը, եւ այստեղ եթե գրենք contact us, blog-ից հետո գրենք contact us եւ սեղմենք enter, ապա այստեղ կբացի welcome to contact us page, այստեղ վերջում կարող ենք slash դնել։ Եվ այն եթե slash-ը վերջում անգամ չկա, այն ավտոմատ կավելացնի slash-ը մեզ համար։ Այսինքն եկեք նորից հասկանանք, թե այն ինչ է անում, երբ որ մենք գրում ենք մեր առաջի բլոգը, նախ այն մեզ հարցնում է մեր այս առաջին URL-ս py-ին եւ ասում է, թե ուր պետք է գնա, քանի որ այստեղ գրել ենք blog, այլ ոչ թե admin, ապա մեզ այն կտեղափոխի դեպի մեր blog URL-ները, եւ այստեղից նորից այն կհարցնի մեր blog URL-երին, թե ուր պետք է գնա, քանի որ այստեղ մենք գրել ենք contact us, ապա այն պետք է կանչի այս view-ն, իսկ եթե ոչ մի բան blog-ից հետո չգրենք, ապա այն մեզ կկանչի homepage view-ն։ Սա Django-ի routing-ն է, այսինքն URL-ները թե ինչպես են դրանք աշխատում, եւ այստեղ եկեք մի քիչ ավելի խորը ծանոթանանք մեր view-երի հետ։ Հիմա եթե բացենք մեր այս views py-ը, օրինակ homepage-ը, այստեղ տեսնում եք, որ այն մեզ վերադարձնում է welcome to city blog, սակայն սա
ընդհանրապես տեքստ է, իրականում մենք պետք է այստեղ վերադարձնենք HTML, որտեղ կարող ենք մեր սթայլներ տալ, մեր պարագրաֆները գրել, դիվերը ստեղծել եւ այլն։ Այսինքն մենք ունենք այստեղ model, view-ն եւ հիմա պետք է ստեղծենք template-ները, այսինքն HTML-ները մեր եւ կցենք մեր այս մեր view-երին։ Եկեք տեսնենք թե ինչպես դա կարող ենք անել։ Եվ դրա համար մենք այս բլոգի ներսում պետք է ստեղծենք մեկ այլ folder templates անվանումով, աչք կլիկ անենք վրան եւ ստեղծենք new folder եւ այստեղ գրենք templates եւ այստեղ եկեք ստեղծենք մեր առաջին HTML-ը, ելի աչք կլիկ արեք, տվեք new file եւ այստեղ տվեք home.html, սա մենք անում ենք մեր այս home page-ի համար եւ եկեք սեղմենք enter։ Այնուհետև այստեղ մենք կարող ենք ստեղծել մեր HTML-ը եւ ընտրենք HTML file-ը, որպեսզի այն ավտոմատ ստեղծի մեր բոլոր պահանջվող թեգերը։ Եվ նոր այստեղ մենք կարող ենք փոփոխություններ կատարել մեր HTML-ում, օրինակ այստեղ կարող ենք գրել city blog home page եւ այստեղ արդեն h1 tag-ը կարող ենք օգտագործել եւ գրել welcome to city blog home page օրինակ։ Եվ հիմա մենք ցանկանում ենք, որ մեր այս HTML-ը կցվի մեր այս views-ին, եւ դա անելու համար արդեն մենք պետք է օգտվենք render module-ից, այլ ոչ թե HTML response module-ից, եւ եկեք սա ջնջեմ հիմա եւ գրենք return render։ Եվ առաջի պարամետրը մենք այստեղ պետք է փոխանցենք մեր այս request-ը։ Երկրորդ պարամետրը մենք պետք է օգտագործենք մեր template-ի անվանումը, որը home html-ը, այստեղ պետք է գրենք home.html։ Եվ երրորդ պարամետրը այստեղ ընդհանրապես data-tag dictionary գրեք։ Այս data-tag dictionary-ն նշանակում է, որ մեր views-ի միջոցով ցանկանում ենք պարամետրեր փոխանցել դեպի մեր այստեղ home html-ին, սակայն այս պահին մենք ոչ մի պարամետր չենք ցանկանում փոխանցել եւ այն data-tag կդնենք։ Այսինքն նախ պետք է գրեք այստեղ request, երկրորդ գրեք մեր template-ի անվանումը եւ փոխանցող պարամետրերը, որը այս պահին data-tag dictionary կլինի։ Հիմա երբ որ դուք այստեղ գրում եք home html, ձեր Django project-ը փորձում է գտնել բոլոր template file-երը ձեր բոլոր application-ների ներսում Django-ի եւ այնտեղ գտնել home html անվանումով template-ը, եւ որը այս պահին կլինի հետեւյալը։ Հիմա եկեք բացենք մեր browser-ը, եւ եթե այստեղ blog-ից հետո ոչ մի բան չավելացնենք եւ enter անենք, ապա այն կբացի մեր welcome to city blog home page-ը, այսինքն այստեղ մենք ունեցանք արդեն custom html ստեղծված մեր view-ի համար։ Հիմա եկեք ավելի լավացնենք մեր home html-ը այստեղ։ Եվ օրինակ այստեղ welcome to city blog home page գրելուց առաջ եկեք ստեղծենք մեր header-ը եւ նրա ներսում ավելացնենք մեր navigation-ը, որի ներսում կդնենք ul եւ li, եւ այստեղ կստեղծենք նախ href-ի միջոցով կստեղծենք մեր home page-ը։ Եվ այս նույն կերպով կստեղծենք նաև մեր contact us page-ի համար։ Եվ եւս մեկ URL էստեղ կստեղծենք մեր about us page-ի համար։ Եվ հիմա եթե բացենք մեր browser-ը եւ էստեղ refresh անենք, կտեսնենք մեր link-երը այս հատվածում։ Եվ ինչպես տեսնում եք, էստեղ մեր այս welcome to city blog home page-ը բացում է, երբ որ մենք էստեղ գրում ենք /blog, սակայն մենք ցանկանում ենք, որ ավտոմատ կերպով, երբ որ մենք առաջինը բացենք մեր web-կայքը, բացի մեր հենց այս blog-ը, այսինքն էստեղ ոչ մի բան չավելացնելով, որպես default application, մենք ցանկանում ենք տեղադրել որպես այս մեր blog-ը։ Այսինքն դա կարող ենք անել հետեւյալ կերպով, եթե մենք գնանք մեր այս city blog-ի URL-ները եւ այստեղ blog slash-ի փոխարեն ընդհանրապես կարող ենք դնել դատարկ, այսինքն եթե այն մենք էստեղ գրենք admin կտանի admin panel, իսկ բոլոր մնացած այլ դեպքերում եթե այն դատարկ լինի, ապա մեզ ավտոմատ կտանի մեր այս blog application-ը։ Հիմա եթե բացենք browser-ը եւ այստեղ refresh անենք, ապա կտեսնենք, որ որպես default այն ընդունում է մեր այս application-ը։ Հիմա եթե այստեղ բացենք մեր URL-ները, այս մեր template-ում, ապա որպես home page այստեղ կտանք slash եւ որպես contact us այստեղ կտանք contact us, եւ about us-ի համար մենք այս պահին դեռ չունենք, սա կավելացնենք հետագայում։ Հիմա եթե ես բացեմ browser-ը էլի եվ այստեղ տանք refresh, եւ այստեղ եթե ես սեղմեմ contact us, ապա այն այստեղ ցույց կտա welcome to contact us page, եթե back անեմ, ապա այն կտանի մեզ home page-ը։ Եվ եկեք որոշ style-ներ ավելացնենք մեր այս list-ը ուղղելու համար։ Այնակ այստեղ կարող ենք head-ի ներսում գրենք style,
Եվ այստեղ մեր URL-ին օրինակ կարող ենք class տալ, այստեղ կարող ենք գրել nav element եւ նրան որոշակի style-ներ տանք այստեղ, կարող ենք գրել list style none եւ color եւ այստեղ կարող ենք գրել nav l եւ տանք list style-ը որպես none եւ color brown օրինակ այստեղ կարող ենք տալ եւ այստեղ մեր li element-ներին ցանկանում ենք float left անել որպես նրանք կողքողքի շարվեն այստեղ կարող ենք գրել dot nav l li եւ այստեղ կարող ենք գրել float left եւ margin right որպես իրարից փոքր հեռու լինեն եւ այստեղ գրենք 10 pixel այստեղ շատ չենք խորանա դիզայնի մեջ ուղղակի մի քիչ ավելի լավ տեսք ունենալու համար Հիմա եթե բացենք browser-ը եւ refresh անենք, ապա կտեսնենք, որ նրանք կողքողքի են շարվում, եւ այստեղ իհարկե պետք է մի հատ break տնենք, որպեսզի իրար կողք չդնի մեր header-ը եւ h1 tag-ը։ Եվ հիմա սա մեր home page-ն է։ Եթե ես գնամ այստեղ contact page, ապա կտեսնենք, որ մեր navigation կորում է, եւ կուզենք մեր այս former link-երը լինեն նաեւ մեր contact page-ում, որպեսզի կարողանանք մեկ առաջ հետո առաջ գնալ։ Դրա համար բացենք այստեղ եւ այս նույն view-ից մենք պետք է ստեղծենք նաեւ contact us page-ի համար եւ ես սա կարող եմ ընդամենը copy անել եւ paste եւ այստեղ rename կանենք կգրենք contact us html եւ այստեղ եթե շարժվենք նրանց միջև տարբերություն ընդամենը այստեղն է լինելու այստեղ welcome to city blog homepage-ի փոխարեն պետք է լինի welcome to contact us page կամ city blog contact us page գրենք որպեսզի ավելի տարբեր լինեն Եվ հիմա մենք այս template-ը պետք է կծենք մեր contact us view-ին այս նույն մեր rendering module-ի օգնությամբ այստեղ սա եկեք ջնջենք Եվ գրենք return render եւ առաջի պարամետրը էլի request-ը փոխանցենք, երկրորդը արդեն կփոխանցենք մեր այս contact us html-ը։ Եվ էլի ոչ մի պարամետր այս պահին չենք փոխանցի, եւ հիմա եկեք բացենք մեր browser-ը եւ refresh անենք, այնուհետեւ եկեք գնանք contact us եւ այստեղ կտեսնենք, որ այն այստեղ գրում է city blog contact us եւ կարող են գնալ հիմա home page եւ contact us։ Եվ եթե հիմա մենք բացենք մեր Visual Studio-ն եւ եթե համատենք մեր այս home HTML եւ contact HTML-ը, ապա կտեսնենք, որ նրանք շատ կրկնվող հատվածներ են պարունակում, օրինակ այս մեր header-ը նույնն է մեր երկու edge-երի համար եւ մեր այս style-ները նույնն է մեր երկու edge-երի համար եւ այստեղ ընդհանրապես մենք կոդը երկու անգամ ենք տպում, որը հետագայում շատ մեծ խնդիրներ կառաջացնի, այսինքն եթե ցանկանանք style-ը փոփոխել միտեղ, այն պետք է մտնենք եւ ձեռքով բոլոր տեղերում էլ փոփոխենք, կամ այստեղ եթե header-ում ինչ-որ փոփոխություն կատարենք, այն պետք է բոլոր HTML-ներում կատարենք եւ մեծ պրոյեկտների ժամանակ սա շատ մեծ բարդություններ է առաջացնում, այսինքն մեր ընդհանուր կրկնվող հատվածները մենք պետք է փորձենք ողել մեկ HTML-ի ներսում, իսկ մնացած այս առանձին HTML-ների ներսում մենք պետք է փորձենք գրել ընդհանուր տարբերվող մասերը այս edge-երի։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Օրինակ, այստեղ մեր template-ի ներսում կարող ենք ստեղծել base html անվանումով html file, եւ այստեղ գրենք new file, գրենք base.html, եւ եկեք այս մեր homepage-ի ամբողջ պարունակությունը copy անենք եւ paste անենք մեր այս base html-ում, եւ ինչպես նշեցինք, մեր այս ամբողջը մնալու է նույնը, սակայն փոփոխվելու է այս հատվածը ընդամենը, եւ դրա համար այս հատվածը մենք կջնջենք մեր այս base html-ից եւ այստեղ հետեւյալը գրեք, այնուհետեւ կբացատրեմ, թե ինչ է նշանակում։ Դրեք հետեւյալ փակագծերը, այնուհետեւ դրեք տոկոսի նշաններ եւ գրեք blog space content, եւ այստեղ պետք է փակենք մենք սա, այստեղ գրեք end blog իրար կպած, այսինքն մենք մյուս template-ներից պետք է ժառանգենք այս մեր base template-ը եւ ընդհանրապես այս հատվածում կգրենք նրանց տարբերվող մասերը։ Եվ եթե հիմա ես այստեղ գրեմ մեր home page-ը, ապա այս ամբողջը գրելու փոխարեն ես կվերցնեմ ընդհանրապես սա, copy կանեմ եւ ամբողջը կջնջեմ այստեղ, եւ այս վերևի հատվածում կգրեմ այստեղ extends եւ կտամ այստեղ մեր base html-ի անվանումը base.html եւ նա կժառանգի մեր այս ամբողջ template-ը base html-ից եւ այստեղ
կբացենք այս նույն բլոգը, որը մենք ունենք base HTML-ում, բլոգ կոնտենտը, այս մեր home HTML-ի ներսից, այստեղ կգրենք blog content եւ կգրենք end blog եւ այստեղ արդեն կգրենք նրանց տարբերվող հատվածը, որը կլինի welcome to city blog homepage եւ այս նույն գործողությունը մենք կանենք նաեւ contact us HTML-ի համար, այդ եկեք այստեղ ամբողջը ջնջենք եւ այստեղ գրենք city blog contact us page. Եվ այսինքն այս դեպքում հիմա եթե base HTML-ում ինչ-որ մենք class փոփոխություն կատարենք, այն ավտոմատ կփոփոխվի մեր home եւ contact us HTML-ներն։ Եվ եթե բացենք browser-ը, refresh անենք, ապա կտեսնենք, որ այստեղ ոչ մի փոփոխություն մենք չունենք, այն նույն կերպ աշխատում է։ Սակայն ավելի պարզ է եւ ավելի լավ է ծրագրավորված հիմա մեր application-ը։ Եվ հիմա մեր այս homepage-ում մեր application-ի մենք ցանկանում ենք ցույց տալ բլոգները, որը administrator-ը կավելացնի admin panel-ի միջոցով։ Եվ հիմա մենք պետք է նախ user ստեղծենք մեր administrator-ի համար, որը նա կարող է օգտագործել, որպեսզի կարողանա login լինել մեր admin page-ը։ Օրինակ, եթե ես գրեմ admin, ապա կտեսնենք, որ այն էստեղ հարցնում է username եւ password, սակայն մենք դա դեռ չունենք։ Եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք ստեղծել administrator-ի համար username։ Այստեղ բացենք մեր Visual Studio Code-ը, անջատենք մեր application-ը եւ command administrator-ը user ստեղծելու համար հետեւյալն է, այստեղ պետք է գրեք python manage_py create super user։ Super user-ը դա administrator-ն է եւ այստեղ ասում ենք create արա super user եւ սեղմեք enter։ Այստեղ python-ը սխալ են գրել, մեկիկ ուղենք։ Եվ դրանից հետո այն հարցնում է մեր username-ը, այստեղ կգրենք մենք admin։ Եվ email address-ը հարցնում, այստեղ կարող եք enter անել, եթե չեք ուզում email address-ը տեղադրել, որպեսզի այն դատարկ համարի, եւ password, այստեղ ես կգրեմ cityblog1, դուք կարող եք այլ password գրել եւ cityblog1։ Եվ այստեղ նա մեզ error է ցույց տալիս, ասում է this password is too short, it must contain at least 8 characters, այսինքն ասում է ձեր password-ը պետք է պարունակի մինիմումը 8 նիշ, սակայն քանի որ մենք սա օգտագործում ենք սովորելու համար, ես սա ignore կանեմ ընդամենը, ոչինչ որ հեշտ password լինի, այստեղ ասում է bypass password validation and create user anyway, ասում է եթե դուք ու ցանկանում եք ignore անել այս error-ը, ընդամենը սեղմեք yes, որպեսզի ձեր մուտքը գրված password-ը այն համարի ճիշտ, եւ այստեղ կսեղմեմ yes, սեղմեք enter եւ այստեղ ասում է super user created successfully։ Հիմա եկեք run անենք մեր application-ը։ Այնուհետև բացենք մեր browser-ը եւ այստեղ որպես username մենք կգրենք admin եւ password կգրենք cityblog1 եւ սեղմեք enter կամ login եւ ինչպես տեսնում եք, այստեղ այն default ցույց է տալիս մեր users եւ groups table-ները, որոնք ավտոմատ կերպով ստեղծվել են Django-ի կողմից։ Եվ հիմա մենք պետք է մեկ այլ table էստեղ ստեղծենք մեր բլոգների համար։ Սակայն դա մենք չենք կարող անել էստեղից, դա մենք պետք է անել մեր կոդի ներսում, որն էլ ավտոմատ կերպով արդեն կստեղծի մեր table-ները ըստ մեր գրված կոդի։ Եկեք բացենք Visual Studio-ն։ Հիմա մենք պետք է ստեղծենք մոդել, որպեսզի այն իր հերթին ստեղծի մեր table-ները բազայում։ Դրա համար եկեք գնանք այս մեր blog application-ը եւ այստեղ գնանք models։ Եվ այստեղ պետք է ստեղծենք մեր առաջին մոդելը, որը պետք է ստեղծենք class-ների օգնությամբ, այստեղ կգրենք class եւ որպես անվանում տանք blog եւ որը պետք է ժառանգի մեր models.model class-ից եւ այստեղ դրեք վերջակետ։ Այնուհետեւ մեր field-ները մեր պետք է ցույց տանք, թե ինչ ինֆորմացիա է պարունակելու մեր blog-ը իր ներսում։ Այս դեպքում մենք կփորձենք ստեղծել այն շատ պարզ եւ այն կունենա ընդհանեն title եւ description, այստեղ կգրենք title, որը պետք է լինի ընդհանենը text, այսինքն char field կլինի, այստեղ մենք կգրենք models.char field, որը դա տեքստի համար է, եւ կտանք max length-ը, որը պարտադիր պետք է նշեք char length-ի համար, որը կտանք 255։ Այսինքն այն լինելու է տեքստ եւ maximum կարող է ունենալ 255 նիշ իր մեջ, այսինքն եթե ձեր title-ը 300 տառ պարունակի, ապա այն error կտա ձեզ ընդհանրը, եւ description-ը, description-ը մի քիչ ավելի մեծ է լինելու եւ մենք այն կպահենք տեքստի մեջ, text field-ի մեջ, այլ ոչ թե char field-ի մեջ, այստեղ կգրենք հավասարը models.text field
Եվ այստեղ դուք այլևս max length չեք նշի։ Եվ այստեղ class-ի ներսում եւս մեկ ֆունկցիա պետք է ավելացնենք def, այստեղ str, եւ այստեղ գրեք self, եւ այստեղ return արեք self.title։ Եթե դուք հիշում եք մեր object-ի կողմն որոշված դասընթացը, այստեղ մեր str-ը նրա համար էր, երբ որ դուք print անեք ձեր object-ը, այն ցույց տա ձեր console-ում text, եւ այս դեպքում այն գրեթե կատարում է նույն գործողությունը admin panel-ի համար, այսինքն մենք ցույց ենք տալիս, թե admin panel-ում ինչ text այն ցույց պետք է տա մեր այս blog-ի record-ների համար, որը պետք է ցույց տա title-ը, իսկ description-ը պետք է որ այն ցույց տա։ Սա ավելի լավ կտեսնեք մեր admin panel-ում, եւ սա կատարելուց հետո մենք սա պետք է միգրացիանենք, այսինքն ըստ այս մեր գրած կոդի մենք ցանկանում ենք table ստեղծել backend-ում, եւ դա անելու համար այստեղ եկեք անջատենք մեր application-ը control-c-ի օգնությամբ, եւ այստեղ գրենք python manage py, եւ այստեղ պետք է գրենք make migrations, եւ սեղ մեկ enter։ Հիմա երբ որ մենք սեղ մենք make migrations, ինչպես տեսնում եք, այն այստեղ file է ստեղծում մեր blog migrations folder-ի ներսում, որը կոչվում է 001 initial.py, եւ այն այստեղ ասում է, որ այն ստեղծելու է model blog-ը։ Հիմա եկեք տեսնենք, թե սա ինչ file է ընդհանրապես եւ այն ինչ է անում։ Հիմա մենք պետք է եթե բացենք այս file-ը եւ գնանք blog, այնուհետեւ migrations, այստեղ կտեսնենք մեր 001 initial.py-ը։ Եվ այստեղ տեսնում եք, որ այն ստեղծել է մեկ այլ class ավտոմատ կերպով, եւ այստեղ այն operation-ներն է ցույց տալիս, թե այն ինչ գործողություններ է կատարելու։ Ինչպես տեսնում եք, այն ստեղծելու է create-ի անելու table, create-ի անելու model, այսինքն table է ստեղծելու մեր բազայում blog անվանումով, եւ այն հետեւյալ field-ներն է ավելացնելու։ Ինչպես տեսնում եք, մենք այստեղ ունենք նաեւ id field-ը, որը այն ավտոմատ կերպով է ավելացրել, այսինքն մենք պարտադիր չենք նաեւ id field ստեղծել մեր այս մոդելի ներսում, այն ավտոմատ id-ն ավելացնում է եւ այն auto increment է լինելու, այսինքն ամեն անգամ երբ դուք նոր record ստեղծեք, առաջինի համար id-ն կլինի 1, երկրորդի համար 2, այնուհետեւ 3, 4 եւ այսպես շարունակ։ Սա Django-ի ORM-ն է, object relational model, այսինքն ըստ ձեր գրված մոդելի այն բազայում ստեղծելու է համապատասխան table-ը ավտոմատ կերպով։ Հիմա այս make migration-ից հետո մենք պետք է ասենք այո, այս ամեն ինչը ճիշտ է, եւ ստեղծիր բոլոր մեր migration-ները, կատարիր մեր բոլոր migration-ները, այստեղ կգրենք python manage py եւ migrate, այն արդեն տալիս է apply հետևյալ migration-ները, այսինքն այն կատարում է հետևյալ գործողությունները, որը ուներ մեր այս blog 001 initial-ի ներսում։ Եվ սա կատարելուց հետո եկեք մենք run անենք մեր application-ը եւ բացենք մեր admin panel-ը հիմա, եւ եթե refresh անենք, ապա կտեսնենք, որ այն այստեղ դեռ չի երևում, ինչքան էլ որ այն ստեղծվել է, բայց այն այստեղ դեռ չի երևում, եւ այն այստեղ երևալու համար նախեն պետք է ռեգիստրացիա անենք մեր admin-ում։ Դա անելու համար եկեք բացենք Visual Studio Code-ը, եւ այստեղ եկեք գնանք այս մայր blog-ի admin py-ը, եւ այստեղ պետք է գրենք admin.site.register, եւ այստեղ պետք է գրենք մեր բլոգը, սակայն նախան պետք է իմպորտ անենք մեր այս մոդելների ներսից, դրա համար այստեղ կգրենք from.model import blog, եւ այն այստեղ կգրենք blog, այսինքն մեր admin-ում ռեգիստրացիա կանենք մեր այս blog table-ը, որը կօգնի մեզ այն ցուցադրել admin-ում։ Հիմա եթե բացեմ admin panel-ը եւ refresh անեմ, ապա կտեսնենք, որ այն այստեղ հաջողությամբ արդեն տեսնում ենք մեր այս բլոգը։ Հիմա Django-ի admin panel-ը շատ ուժեղ է, եւ մեր table-ը ստեղծելուց հետո մենք շատ հեշտությամբ կարող ենք նոր record-ներ ավելացնել նրա ներսում։ Հիմա եթե այստեղ գնանք մեր blogs-ը, ապա կտեսնենք, որ մենք ունենք 0 blogs, այսինքն այս պահին ոչ մի blog չունենք։ Եկեք մի քիչ առ zoom անենք, որպեսզի ավելի լավ տեսք ունենա։ Եվ այստեղ հիմա մենք կարող ենք add blog անել, որպեսզի նոր blog կարողանանք ավելացնել։ Եվ այստեղ title-ը կգրենք օրինակ my first blog, եւ այստեղ որոշակի տեքստ կգրենք, եւ տեստի համար lorem ipsum կայքից կարող եք օգտվել։ Եթե Google-ում search անեք lorem ipsum, այստեղ առաջի link-ը lipsum.com, կարող եք գնալ այստեղ, եւ այստեղ ուղղակի random տեքստերա դուք ձեզ տալիս, որը դուք կարող եք ընդհանրապես copy paste անել ձեր project-ներում օգտագործելու համար։ Եվ այստեղ կարող ենք անել save,
Եվ ինչպես տեսնում եք, այստեղ այն ցույց է տալիս մեր առաջին ստեղծված բլոգը, որը այստեղ որպես կանոն ցույց է տալիս նրա title-ը, եւ դա կախված է հետեւյալից, օրինակ եթե մենք գնանք մեր մոդելները, այս str ֆունկցիան է դա, այնտեղ տվել ենք, որ մեր return-անի self.title, այսինքն title-ը ցույց տա եւ այն այստեղ ցույց է տալիս մեր title-ը։ Եվ կարող ենք մեկ այլ բլոգ ավելացնել այստեղ, կարող ենք գրել another blog եւ մեկ այլ տեքստ այստեղ ավելացնենք եւ save անենք։ Եվ այստեղ մենք ունենանք երկու տարբեր բլոգներ, եւ հաջորդ գործողությունը, որը մենք ցանկանում ենք կատարել, դա պետք է այս բլոգները մենք ցույց տանք մեր այս homepage-ում։ Այսինքն այստեղ մենք ցանկանում ենք իրար հետևից տպի մեր այս բլոգները։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք դա անել։ Եկեք բացենք մեր Visual Studio Code-ը։ Եվ եթե հիմա մենք գնանք մեր այս views.py-ը, ուրեմն որպեսի մենք կարողանանք մեր homepage-ում ցուցադրենք մեր բլոգները, նախ պետք է մեր homepage view-ից փոխանցենք դեպի մեր այս home.html ֆայլը, եւ դա մենք պետք է անենք հետեւյալ data dictionary-ի փոխարեն, քանի որ մենք այս պահին ոչ մի բան չենք փոխանցում, այն data arc-ին դրել, սակայն հիմա մենք պետք է փոխանցենք մեր բլոգները։ Նախ եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք վերցնել մեր բոլոր բլոգները, եւ դա շատ հեշտ է, այստեղ ընդամենը եկեք նախ import անենք մեր blog model-ը, այստեղ գրենք from dot models import blog, եւ այստեղ կարող ենք գրել blogs հավասարը blog.objects.auth։ Մեկիկ բացատրեմ, թե սա ինչ անում։ Մեր այս blog-ին, եթե blog-ից հետո գրենք blog.objects.all, այս մեր objects-ը մեզ հնարավորություն է տալիս վերցնել բոլոր բլոգները կամ նրանց ֆիլտրել եւ որոշակիները վերցնել եւ այլ գործողություններ կատարել։ Եւ եթե այստեղ գրում ենք .all, ապա այն մեզ վերադարձնում է բոլոր բլոգները, որը ունենք մենք ստեղծված մեր բազային ներսում։ Հիմա մենք պետք է dictionary փոխանցենք այստեղ, այսինքն նախ այստեղ կարող ենք գրել context, որը կլինի data dictionary, եւ դրանից հետո այստեղ կարող ենք գրել context blogs, որը հավասար կլինի մեր այս բլոգները, որը մենք վերցրեցինք այստեղ, եւ այստեղ մենք կփոխանցենք մեր context-ը, եւ հիմա մեր այս բլոգները մենք արդեն կարող ենք օգտագործել մեր այս home.html template-ի ներսում։ Հիմա բացենք home.html-ը, եւ այստեղ այս մեր h1 tag-ից հետո մենք պետք է for loop անենք, որպեսզի շարժվենք բոլոր բլոգների վրայով, այստեղ կարող ենք գրել for-ը հետեւյալ կերպով: for blog in blogs։ Քանի որ մենք այստեղ մեր view-ում տվել էինք որպես blogs, ապա այդ նույն կերպ մենք կարող ենք այստեղ վերցնել նրան, այսինքն կտանք for blog in blogs, եւ այստեղ կարող ենք մեր for-ը փակել in for-ի օգնությամբ, եւ ընդհանրապես այստեղ մենք կարող ենք պարագրաֆ ստեղծել, որի ներսում մենք կարող ենք գրել blog.title, այսինքն նրա ընդհանրապես title-ը տպենք մեր այս edge-ում, իսկ description-ը պետք չէ որ տպենք, եւ բոլոր պարագրաֆներից հետո hr tag կդնենք, որը ավելի լավ տեսք կտա։ Հիմա եթե ես սա բացեմ մեր browser-ում եւ refresh անենք, ապա կտեսնենք, որ այնտեղ հաջողությամբ տպում է մեր բոլոր բլոգները, որոնք մենք ստեղծել էինք մեր admin panel-ի ներսում։ Եվ հիմա եթե ես այստեղ օրինակ մեկ այլ tab-ում բացեմ մեր admin panel-ը, եւ գնամ blog, եւ եւս մեկ blog ավելացնեմ, այստեղ գրենք third blog post, եւ այստեղ եւս մեկ ավելացնենք եւ save անենք, ապա այստեղ մեր city blog edge-ում, եթե հիմա սա refresh անեմ, ապա կտեսնենք, որ մեր երրորդ բլոգը նույնպես այստեղ ավտոմատ կերպով ավելացավ, այսինքն ինչքան մենք admin-ում ավելացնենք, այն բոլորը կտպի այստեղ։ Եվ հիմա մենք ցանկանում ենք, որպեսզի մենք կլիկ անենք մեր այս title-ի վրա, եւ նա տանի մեր բլոգի detailed, այսինքն ավելի մանրամասը edge-ը, որտեղ մենք արդեն կտեսնենք նաեւ այս բլոգի description-ը նույնպես, այսինքն այստեղ մենք պետք է սա նախ URL սարքենք, այստեղ կարող ենք գրել a, եւ այս blog title-ը վերցնենք մեր a tag-ի ներսում, եւ այստեղ օրինակ կարող ենք գրել blog detail, եւ այստեղ պետք է գրենք blog.id, եւ դնենք slash, այսինքն երբ որ մենք կլիկ անենք այս title-ի վրա, ապա այն մեզ կտանի blog detail եւ blog id,
Հիմա եթե սա refresh անենք եւ կլիկ անենք, ապա տեսնում եք, որ այն տանում է blog detail, իսկ ID-ն տալիս է 1, սակայն այս page-ը մենք այս view-ն ու այս template-ը մենք դեռ չունենք եւ այն պետք է ստեղծենք, եւ նաեւ URL չունենք մեկ սրա համար։ Իսկ եթե մենք դա անենք երկրորդ blog-ի համար, ապա այստեղ կտեսնենք, որ ID-ն տալիս է 2, այսինքն ըստ այս ID-ի մենք այս edge-ում կվերցնենք այդ blog-ի title-ը եւ description-ը եւ ցույց կտանք։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Այստեղ եկեք գնանք URL սնախ եւ եւս մեկ path ստեղծենք արդեն մեր blog detail-ի համար, այստեղ գրենք path եւ այստեղ գրենք blog detail slash եւ ինչպես հիշում ենք, վերջում նա պետք է տպեր նրա ID-ն, ID-ն եւ primary key-ը, դրանք նույն բաներն են Django-ում, այստեղ կգրենք int PK։ Հիմա եկեք բացատրեմ, թե սա ինչ անում, այսինքն այս վերջի պարամետրը մենք ասում ենք, որ լինելու է թիվ PK անվանումով կամ ID կամ PK, դրանք տարբերություն չունեն։ Սա կօգնի մեր Django-ի view-ից ըստ այս անվանման վերցնել այդ արժեքը, եւ այստեղ պետք է գրենք արդեն մեր view-ն, որը դեռ չունենք, սակայն այստեղ կգրենք blog detail, եւ այստեղ import կանենք մեր blog detail-ը, որը դեռ չունենք, սակայն մենք հիմա կստեղծենք այն։ Եկեք գնանք views, այստեղ ստորակետ պետք է դնենք, եւ այս views-ում եկեք ստեղծենք մեր blog detail-ը, այստեղ կգրենք dev blog detail եւ կգրենք request, սակայն նա կունենա նաեւ երկրորդ պարամետր primary key, որը դա ID-ն է նրա, եւ այստեղ ինչպես հիշում եք, մենք տվեցինք primary key, այստեղ նույնպես պետք է գրենք primary key, որպեսզի կարողանանք նրա ID-ն վերցնել։ Եվ այստեղ նախ մենք պետք է այդ բլոգը վերցնենք, այստեղ ինչպես հիշում ենք, որպեսզի վերցնենք բոլոր բլոգները, այստեղ գրում ենք blog objects all։ Հիմա մենք պետք է վերցնենք մեր միայն մեկ բլոգը, դրա համար կգրենք blog, որը հավասար կլինի blog.objects, արդեն all-ի փոխարեն կգրենք get, եւ այստեղ կգրենք ID-ն հավասար է PK։ Այսինքն այստեղ արդեն get ֆունկցիան ենք օգտագործում, քանի որ մենք պետք է վերցնենք ընդամենը 1 բլոկ, որի ID-ն մենք կփոխանցենք մեր URL-ի միջոցով, որը կլինի սա։ Եվ հիմա մենք սա պետք է լի render անենք եւ փոխանցենք մեր կոնտեքստի միջոցով, այստեղ էլի կգրենք context որպես դատարկ dictionary, եւ այստեղ կգրենք context blog, որը հավասար կլինի blog-ի։ Եվ այստեղ կտանք return render, եւ կգրենք այստեղ request, եւ արդեն կփոխանցենք մեր blog detail.html-ը, որը դեռ չունենք, սակայն մենք այն կստեղծենք հիմա, եւ որպես արժեք կփոխանցենք այստեղ մեր context-ը։ Հիմա եկեք ստեղծենք մեր blog detail.html-ը։ Ես այս contact-ը ընդամենը copy paste կանեմ եւ այն կձևափոխեմ։ Եկեք rename-անենք սա եւ այստեղ գրենք blog detail html, եւ արդեն այս blog content-ում մենք որպես h1 tag կօգտագործենք որպես title, կգրենք blog.title, իսկ դրանից հետո որպես paragraph արդեն կգրենք blog.description, եւ հիմա այն պետք է որ աշխատի, եթե բացենք browser-ը և refresh անենք, եթե հիմա ես ասեմ my first blog-ի վրա, ապա այն տանում է blog detail եւ այստեղ տալիս է primary key-ն, որի միջոցով էլ այն վերցնում է այդ բլոգի title-ը եւ description-ը։ Նույնը մենք կարող ենք անել երկրորդ բլոգի համար եւ երրորդ բլոգի համար։ Եվ սա էլ հենց դինամիկ վեբ կայքն է մեր։ Եվ հիմա մենք կծանոթանանք Django-ի routing-ի հետ։ Օրինակ եկեք այստեղ բացենք մեր Visual Studio Code-ը։ Եվ օրինակ եթե այստեղ հիմա գնանք home page, ապա կտեսնենք, որ այստեղ մեր ամբողջ URL-ը մենք hard code ենք անում, այսինքն ձեռքով այս ամբողջը տպում ենք այստեղ։ Եվ օրինակ եթե մենք մեր այս URL-ում blog detail-ի փոխարեն գրենք blog post detail, օրինակ այսպես, ապա մեր ամբողջ blog detail-ը մենք պետք է գնանք հատարհատ մեր այս home page-ում եւ փոխենք այստեղ նույնպես։ Սա հիմա եկեք հետ բերեմ։
Կամ օրինակ եթե մենք այստեղ փոխենք մեր contact us-ը, ապա մեր բոլոր գրված URL-ները, որտեղ որ օգտագործում ենք contact us-ը, օրինակ այս մեր base HTML-ում, մենք պետք է գանք այստեղ եւ այստեղ նույնպես փոխենք այս ամեն ինչը, եւ սա շատ անհարմար է, դրա համար Django-ն ունի routing, այսինքն մենք պետք է այնպես անենք, որ եթե մենք հանկարծ ինչ-որ փոփոխություն կատարենք մեր այս URL-ում, այն ավտոմատ կերպով նույն փոփոխությունները կատարի նաեւ մեր HTML-ներում, քանի որ եթե մենք ունենք շատ մեծ project, օրինակ եթե մենք ունենք այդտեղ 100 HTML կամ եւ ավելի HTML-ներ, ապա այս ամեն ինչը ձեռքով փոխելը շատ դժվար կլինի եւ սա շատ մեծ խնդիրներ կառաջացնի մեզ համար։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Օրինակ այստեղ եկեք մեր application-ին անվանում տանք, որպեսզի կարողանանք այն օգտագործել մեր URL-ներում։ Այստեղ կգրենք application name, app name, որը տվյալ դեպքում այս application-ի համար կլինի blog, եւ այստեղ մեր յուրաքանչյուր URL-ին պետք է name տանք, որպեսզի այն կարողանանք օգտագործել մեր HTML-ներում։ Այստեղ կգրենք name, սա կլինի home, contact us-ը կլինի մեր contact us-ը, այստեղ կգրենք name, որը հավասար կլինի contact us, այստեղ սա պարտադիր չէ իհարկե, որ նույնը լինի, ինչ որ ձախ հատվածում է գրում, ուղղակի այսպես շատ ավելի հեշտ է հիշելը, եւ blog detail-ի համար գրենք name, որը հավասար կլինի blog detail, եւ հիմա օրինակ եթե ես այստեղ բացեմ մեր base HTML-ը, ապա այս մեր contact us-ի փոխարեն կարող եմ գրել հետեւյալը, հիմա եկեք սա ջնջենք, այստեղ կարող են գրել URL եւ այստեղ գրել blog, առաջինը գրում եք application-ի name-ը, իսկ այնուհետև URL-ի name-ը, եւ սա կլինի contact us, եւ սա նույնը կլինի ոնց որ մենք օգտագործել ենք hard coding-ի դեպքում, այսինքն պետք չէ ձեռքով գրենք։ Հիմա Django-ն մեզ convert կանի այն ինչ որ մենք ունենք նախորդում, այսինքն get slash contact us, եւ նույնը կարող ենք անել մեր այս homepage-ի դեպքում, այստեղ կարող ենք գրել URL եւ այստեղ կգրենք արդեն blog եւ կգրենք home, այսինքն դնում եք հետեւյալ փակագիծը, այնուհետև տոկոսի նշան, եւ գրում եք URL, եւ այնուհետև այստեղ հետեւյալ չակերտների մեջ նախ գրում եք ձեր application-ի անվանումը, որը blog է հետեւյալ դեպքում, իսկ այնուհետև URL-ի անվանումը, եթե այստեղ նայենք, ապա սա մեր application-ի անվանումն է, իսկ սա մեր URL-ի անվանումն է։ Հիմա օրինակ եթե ես contact us-ի փոխարեն գրեմ contact us city, ապա այն HTML-ում ավտոմատ կերպով կփոխարինի այս URL-ը, եւ մենք ոչ մի խնդիր չենք ունենա։ Եկեք ջնջենք սիմասա, եւ մենք նույնը պետք է կատարենք նաեւ մեր այս blog detail-ի համար, ça մի քիչ այլ կերպ է լինելու, բայց իրար շատ նման։ Հիմա եթե այստեղ գնամ home, ապա այստեղ տեսնում եք, որ մենք ունենք այս blog detail-ը, սակայն որպես այն additional parameter ունի blog-ի id, եկեք տեսնենք թե ինչպես դա կարող ենք անել։ Այստեղ պետք է գրենք url եւ գրենք application-ի name-ը, որը blog է, եւ այստեղ գրենք blog detail, եվ այնուհետև այստեղ պետք է գրենք primary key, քանի որ եթե բացենք այստեղ, ապա տեսնում ենք, որ մենք ունենք այստեղ primary key-ն, եւ այստեղ պետք է գրենք primary key-ն հավասար կլինի մեր blog-ի ID-ին, այսինքն blog.id, այսինքն մենք գրում ենք այստեղ URL-ը եւ նրան փոխանցում ենք primary key parameter-ը նույնպես։ Հիմա եթե բացենք մեր web-կայքը եւ այստեղ refresh անենք, ապա կտեսնենք, որ ամբողջը շատ հաջողությամբ նույն կերպ աշխատում է այստեղ, եւ եթե ես այստեղ սեղմեմ my first blog-ի վրա, ապա այն նույնպես այստեղ աշխատում է։ Օրինակ հիմա եկեք մեր contact us-ի URL-ը փոխենք եւ տեսնենք, թե ինչ կստացվի։ Օրինակ եկեք հիմա գնանք այստեղ homepage, այնուհետեւ բացենք Visual Studio-ն, եւ այստեղ եթե գնանք URLs, այստեղ եթե ես contact us-ի համար գրենք, օրինակ contact us city blog, եւ հիմա եկեք refresh անենք մեր այս էջը։ Հիմա եթե ես այստեղ սեղմեմ contact us-ի վրա, ապա կտեսնենք, որ այն ավտոմատ կերպով փոխում է URL-ը, եւ այս դեպքում ոչ մի error չի տալիս սա մեզ, եւ սրա համար էլ մենք պետք է միշտ օգտագործենք Django-ի routing-ը hard code-ի փոխարեն URL-ների։ Մեկեք բացենք սա, եւ սա հետ բերենք իր սկզբնական տեսքին, եւ մինչեւ հիմա մենք տեսանք, թե ինչպես կարող ենք blog-ներ ավելացնել մեր admin panel-ից, սակայն շատ հաճախ մենք պետք է հնարավորություն տանք մեր հաճախորդների, որպեսզի նրանք կարողանան ինչ-որ ինֆորմացիա ավելացնել մեր edge-ում user interface-ից, այլ ոչ թե admin-ից։ Օրինակ մենք պետք է հնարավորություն տանք, որ այս մեր
որ այս մեր contact us edge-ից մարդիկ կարողանան ինչ-որ ֆորմայի միջոցով կապնվեն մեր հետ եւ ինչ-որ տվյալներ մուտքագրեն դեպի մեր բազա։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Նախ մենք այստեղ ֆորմա կստեղծենք նրանց համար, որպեսզի նրանք կարողանան ավելացնել այդ ինֆորմացիան։ Եկեք բացենք Visual Studio Code-ը։ Եվ այստեղ բացենք մեր contact us HTML-ը եւ եկեք այստեղ ստեղծենք մեր ֆորման, որի մեթոդը կլինի այստեղ post, եւ մենք ցանկանում ենք մեր user-ներին հնարավորություն տալ ավելացնել իրենց first name-ը, last name-ը, email-ը եւ message-ը, եւ դրա համար այդտեղ պետք է ստեղծենք համապատասխան input-ները։ Եվ եկեք այստեղ ստեղծենք առաջինը first name-ի համար եւ նրա համար ստեղծենք input, եւ որպես name նրան տանք first name։ Եվ այստեղ գրենք break, եւ նույնը կատարենք մենք այստեղ last name-ի համար։ Եվ այստեղ գրենք last name։ Եվ այստեղ text area ստեղծենք մեր տեքստի համար, եւ որպես name նրանք տանք message, եւ եւս մեկ button ստեղծենք, որպեսզի մենք կարողանանք մեր այս form-ը submit անել։ Button-ից առաջ եկեք մի հատ break տնենք ավելի լավ տեսք ունենալու համար։ Եվ այստեղ, եթե դուք չգիտեք action type-ը, post-ի եւ get-ի տարբերությունը, ուրեմն մեր post-ի դեպքում մեր այս ինֆորմացիան, երբ որ մենք մուտքագրում ենք բազա, ապա դրանք մեր URL-ում չեն երևում, իսկ get-ի դեպքում մեր այս ինֆորմացիան կերևա մեր URL-ի հատվածում, մեր այս վերևի հատվածում, եւ սա ընդհանրապես դրա համար է։ Եվ այստեղ Django-ում, երբ որ մենք կատարում ենք post, մենք պետք է այստեղ ավելացնենք նաեւ CSRF token-ը, հիմա ես կբացատրեմ, թե սա ինչի անում։ Եվ այստեղ մեր CSRF token-ը մեզ հնարավորություն կտա պաշտպանվել մեր cross-site attack-ներից։ Սա hacking-ի մի տեսակ է, սակայն այստեղ շատ մի խորացեք, սա ուղղակի ձեր security-ի համար է։ Այն additional input field կստեղծի ձեր form-ի ներսում, որը hidden կլինի, այսինքն չի երևա ձեր user-ների համար։ Հիմա եկեք բացենք ձեր browser-ը եւ տեսնենք, թե ինչ տեսք ունի մեր web-կայքը։ Եվ այստեղ եկեք refresh անենք, ապա կտեսնենք, որ այստեղ մենք ունենք մեր ֆորման, եւ եթե մենք այստեղ inspect անենք, ապա այս մեր աջ հատվածում կտեսնենք, որ մենք ունենք նաեւ մեկ այլ type input, որի անվանումը CSRF middleware token է, եւ սա ընդհանրապես կոդը պարունակում իր մեջ, այսինքն մեր այս CSRF token tag-ը այստեղ եւս մեկ input ստեղծեց մեզ համար։ Հիմա մենք պետք է հնարավորություն տանք մեր user-ներին այս ինֆորմացիան մուտքագրել մեր database-ը, սակայն դրա համար նախ մենք պետք է համապատասխան մոդելը ստեղծենք մեր բազային, որպեսզի այս ինֆորմացիան մենք այնտեղ կարողանանք պահել։ Դրա համար եկեք բացենք մեր Visual Studio Code-ը, եւ այստեղ բացենք մեր մոդելները, եւ ստեղծենք մեկ այլ table մեր contact us-ի համար, եւ այստեղ գրենք class, գրենք contact, որը էլի կժառանգի models.model-ից, եւ այստեղ կստեղծենք first name-ի համար field, որը կլինի char field։ Եվ այստեղ կտանք max length-ը 50, եւ կստեղծենք նույնը նաեւ մեր last name-ի համար, այստեղ ուղղակի գրենք last name, եւ երրորդը կստեղծենք մեր email-ի համար, այստեղ գրենք email հավասարը models.email field, եւ հաջորդը մեր message-ի համար, որը կլինի արդեն models.text field։ Եվ հաջորդը մենք ցանկանում ենք ավտոմատ կերպով, եւ վերջում մենք ցանկանում ենք ավտոմատ կերպով սեյվ անել այն ժամանակը, երբ մեր այս ֆորման պահպանվել է մեր բազայում, եւ դա մենք ցանկանում ենք կատարել ավտոմատ կերպով, որպեսզի կարողանանք հասկանալ, թե երբ է այս մարդը կապնվել մեզ հետ, որպեսզի հնարավորինս շուտ նրան կարողանանք պատասխանել։ Եվ այստեղ մեկ այլ field ստեղծենք, գրենք timestamp, որը հավասար կլինի models, սա արդեն կլինի date time field, եւ այստեղ դուք պետք է գրեք ընդամենը auto now add equal to true, այսինքն սա ավտոմատ կերպով save կանի այն ժամանակը, երբ ձեր user-ը submit անի այս ինֆորմացիան դեպի մեր բազադաննի։ Եվ այստեղ ստեղծենք մեր def str-ը, որպես պարամետր փոխանցենք self, եւ սա return կանի self.first name-ը եւ last name-ը,
Եվ հիմա եկեք կատարենք մեր միգրացիաները, որպեսի համապատասխան table-ները ստեղծվի մեր բազայում։ Եկեք այստեղ սեղմենք Ctrl C terminal-ում եւ գրենք Python nhpy make migrations։ Եվ այստեղ տանանք migrate։ Եվ կտեսնեք, որ այն հաջողությամբ ստեղծեց մեր contact table-ը, եւ եկեք չմոռանանք նաեւ ռեգիստրացիա անել մեր table-ը մեր admin-ում, որպեսզի այն կարողանանք տեսնել մեր admin panel-ից։ Այստեղ եկեք ավելացնենք մեր contact class-ը եւ այստեղ ռեգիստրացիա անենք այն։ Եվ այստեղ գրենք contact։ Այնուհետեւ եկեք run անենք սա։ Եվ հիմա եթե բացենք մեր admin panel-ը այստեղ, եւ այստեղ մենք կտեսնենք նաեւ մեր contacts table-ը, որը հիմա այս պահին դատարկ է։ Մենք էլի կարող ենք այստեղ ինֆորմացիա ավելացնել admin-ից, սակայն դա հարկավոր չէ, մենք ցանկանում ենք, որպեսզի մեր user-ները կարողանան մեր web-կայքից ինֆորմացիա ավելացնել դեպի այս table-ը։ Եվ եկեք այստեղ բացենք մեր application-ը եւ գրենք contact us։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք մեր այս ինֆորմացիան, որը կգրվի այս հատվածում, պահպանել մեր բազայում։ Եվ դրա համար եկեք բացենք մեր Visual Studio Code-ը։ Եվ գնանք մեր views-ը, եւ այստեղ մենք ունենք մեր այս contact us-ը, որը վերադարձնում է մեր contact us HTML-ը։ By default այստեղ աշխատում է մեր get մեթոդը, այսինքն երբ որ մենք գրում ենք URL-ը, այն ընդհանրապես մեզ վերադարձնում է contact us HTML-ը, սակայն մենք չունենք գրված լոգիկա մեր post-ի համար, այսինքն երբ որ մեր user-ը կփորձի այս ինֆորմացիան պահպանել մեր բազայում, այդ լոգիկան դեռ չունենք գրված, եւ եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք գրել։ Եվ դրա համար այստեղ պետք է գրենք if request.post, այստեղ հիմա մենք օգտագործենք request-ը, այսինքն մենք հարցնում ենք, եթե մեր user-ը post ֆունկցիան է օգտագործում, ապա մենք կկատարենք այս if-ի ներսում ընկած գործողությունները, եւ մեր այդ ամբողջ ինֆորմացիան պահպանված կլինի մեր այս request post-ի ներսում, եւ մենք այստեղ ընդամենը նոր object կստեղծենք contact-ի համար, եւ այստեղ եկեք նախ այդ contact-ի table-ը մուտք անենք այստեղ, այստեղ գրենք contact, եւ այստեղ կգրենք արդեն այս if-ի ներսում կգրենք contact.objects.create, այսինքն նոր object կստեղծենք, եւ որպես նրան first name այստեղ կգրենք հավասարը request.post, եւ նրա միջից կվերցնենք մեր first name-ը։ Այս մեր request post-ը լինելու է dictionary, եւ նույնը կանենք մեր last name-ի համար, որը հավասար կլինի request.post, եւ այստեղ արդեն last name, եւ նույնը կանենք նաեւ մեր email-ի համար, այստեղ կգրենք email, որը կլինի email, եւ նաեւ կանենք մեր message-ի համար, որը կլինի արդեն message, այստեղ ստորակետը մի մոռացեք դնել։ Հիմա եկեք հասկանանք, թե այս մեր first name, last name, email եւ message-ները ինչպես ենք վերցնում այստեղից։ Եթե մենք բացենք մեր contact us HTML-ը, ապա կտեսնենք, նրանք ունեն այստեղ name-եր, մենք տվել ենք name մեր first name-ի համար, name-ը տվել ենք first ներքևից name, last name-ի համար last ներքևից name, եւ message-ի name-ը այստեղ message-ը ընդամենը։ Ահա եւ այստեղ ինչպես տեսնում եք, մենք email-ի համար field-ը իրականում մոռացել ենք, եկեք հիմա այն արագ այստեղ ստեղծենք։ Եվ այստեղ գրենք email, որը հավասար կլինի email, այսինքն այս name-երի միջոցով մենք կարողանում ենք այս ինֆորմացիան վերցնել մեր post-ի ներսից, այսինքն այստեղ եթե գրեմ views.py, ապա այս post-ի ներսում դրանք տեղադրված կլինեն, եւ սա մեր object-ը create անելուց հետո կվերադարձնի մեզ այդ object-ը, այստեղ կարող են գրել new contact equal to սրան։ Եվ հիմա եկեք տեսնենք, թե ինչ կստացվի այստեղ, երբ որ մենք run անենք այս ֆունկցիան, եւ եկեք նախ մենք մեկ այլ գործողություն այստեղ կատարենք։ Այս contact us-ում մենք այստեղ action-ը տվեցինք post, այս action-ի փոխարեն մենք իրականում պետք է գրենք method, method-ը պետք է գրենք post, այլ ոչ թե action-ը, այստեղ սխալ են գրել, եւ այստեղ գրենք նաեւ action-ը հավասար է դատարկ, այսինքն այս մեր գործողությունը կկատարի մեր հենց այս edge-ում, այսինքն հենց այս URL-ը կօգտագործի, մեր contact us URL-ը կօգտագործի այս ինֆորմացիան պահպանելու համար, եւ եկեք սա save անենք, հիմա բացենք մեր browser-ը։ Այստեղ refresh արեք edge-ը ձեր նախ, որպեսզի email-ը հայտնվի, եւ այստեղ եկեք ավելացնենք մեր ինֆորմացիան,
Այստեղ first name-ը եկեք գրենք։ Եվ այստեղ first name-ը ես գրեցի Արման, last name-ը Ավետիսյան, email-ը arman@gmail.com եւ որպես message some text here։ Հիմա եկեք սա submit անենք։ Եվ քանի որ այստեղ submit արեցինք, այն կթարմացնի մեր edges եւ կմաքրի մեր field-ները այստեղ։ Եկեք հիմա տեսնենք, թե արդյոք այս մեր ինֆորմացիան հաջողությամբ պահպանվեց մեր բազայում թե ոչ։ Հիմա եթե ես այստեղ բացեմ մեր admin-ը, այնուհետև գնանք contacts, ապա կտեսնենք, որ այստեղ նոր record է ստեղծվել, նոր data է ստեղծվել, եւ եթե այն բացենք, ապա կտեսնենք, որ այն հաջողությամբ պահպանել է մեր բոլոր field-ները այստեղ, այսինքն սա շատ հաջողությամբ աշխատեց։ Հիմա եկեք մեկ այլ գործողություն կատարենք այստեղ, եկեք բացենք մեր contact as page-ը եւ եկեք ենթադրենք, որ user-ները այստեղ կարող են սխալ email գրել, այսինքն օրինակ email գրել առանց շնիկի, որը կլինի սխալ email, այսինքն մենք հետո չեն կարողանա հետ կապնվել մեր այս user-ների հետ, այսինքն մենք նախ պետք է ստուգենք արդյոք նա ճիշտ email է այստեղ գրել թե ոչ, նոր այն save անենք եւ պահպանենք մեր բազայում։ Օրինակ հիմա եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող է լինել, այստեղ եկեք գրենք օրինակ էլի Julie Fry եւ այստեղ julie@gmail.com եւ այստեղ նա մոռացել է շնիկը գրել, այսինքն սա ճիշտ email չի ստացվի, եւ այստեղ գրենք another text, եւ եթե հիմա մենք սա պահպանենք եւ եկեք այստեղ մեկ այլ tab բացենք այստեղ մեր admin-ի համար, հիմա եթե մենք այստեղ նայենք մեր contacts-ը, ապա կտեսնենք, որ սա էլ այստեղ հաջողությամբ պահպանվեց, սակայն այստեղ email-ը ճիշտ չէ։ Մենք չենք ուզում պահպանել հետևյալ ռեկորդները, այսինքն մենք ցանկանում ենք նախ հաստատել, որ նա ճիշտ data է մուտքագրել, նոր այն պահպանենք։ Հիմա եկեք սա delete անենք եւ եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք վալիդացիա անել մեր ինֆորմացիան, եւ դա պետք է մենք անենք Django-ի ֆորմաների միջոցով։ Եկեք բացենք Visual Studio Code-ը եւ այստեղ եկեք մեր բլոգի ներսում ստեղծենք forms.py ֆայլը, այստեղ գրենք new forms.py եւ եկեք այստեղ մուտքագրենք մեր from django import forms-ը, եւ մենք պետք է վալիդացիա կատարենք ըստ մեր մոդելի, այսինքն այս մեր պետք է, այսինքն մենք պետք է ստեղծենք ֆորմա, որը վալիդացիա կանի մեր այս բոլոր կոնտակտում գտնվող ֆիլդները։ Հիմա եկեք բացենք forms-ը, նախ եկեք այստեղ մուտքանենք մեր կոնտակտի մոդելը, գրենք այստեղ from.models, այստեղ կետը նշանակում է, որ այն պետք է նայի մեր այս ֆոլդերում, որտեղ որ գտնվում է մեր այս forms.py-ը, եւ այնտեղից գտնի մեր մոդելներին, որը հետեւյալն է, եւ այստեղից մենք պետք է import անենք contact-ը, եւ այստեղ պետք է գրենք class, այստեղ գրենք contact form, որը կժառանգի forms.modelForm-ից, եվ այստեղ կգրենք class meta, եւ այստեղ կգրենք model, որը հավասար կլինի մեր contact-ին, եւ այստեղ կգրենք fields, որը հավասար կլինի։ Հիմա եկեք բացատրեմ, թե սա ինչ է անում։ Օրինակ մենք այստեղ ստեղծում ենք form-ը, contact form-ը, որին ասում ենք, նա պետք է վալիդացիա անի մեր contact table-ը եւ նրանում գտնվող բոլոր field-ները, այսինքն ինչ որ մենք փոխանցենք մեր այս ֆորմայի միջոցով, այն ամբողջությամբ այն պետք է վալիդացիա անի, դրա համար fields-ը տալցենք այստեղ all։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք օգտագործել այս մեր contact form-ը։ Եկեք գնանք այստեղ views, եւ այստեղ եկեք նախագրենք մեր ֆորման, այստեղ գրենք from.forms import contact form, եւ եթե մեր request-ը post-ը, այստեղ կգրենք my form, որը հավասար կլինի contact form, եւ նրան որպես պարամետր կփոխանցենք մեր request post-ը, request.post, որի ներսից էլ այն կվերցնի մեր բոլոր field-ները, այսինքն այս մեր first name-ը, last name-ը, email-ը, եւ դրանք վալիդացիա կանի։ Հիմա մենք պետք է այստեղ եւս մեկ այլ if ստեղծենք, if my form, այստեղ գրենք is valid ֆունկցիայից օգտվենք, այսինքն նա ստուգում է, եթե մեր այս ֆորման ճիշտ է, այս պարամետրերը փոխանցելուց հետո, եթե մեր այս ֆորման ճիշտ է, մենք ընդհանրապես այդ ռեկորդը պետք է սեյվ անենք մեր բազայում, այսինքն այստեղ պետք է գրենք my form.save։ Իսկ հակառակ դեպքում, եթե սա սխալ է, այսինքն օրինակ եթե նա սխալ email-ը փոխանցել, մենք ընդհանրապես ուզում ենք, որպեսզի մեզ ցույց տա այդ error-ները, այստեղ կարող են գրել errors, որը հավասար կլինի my form.errors, եվ սա մենք արդեն կարող ենք ջնջել այստեղ,
Եվ is valid-ը էստեղ սխալ են գրել, գրենք is valid։ Եվ հիմա մենք էստեղ կարող ենք context dictionary-ին դատարկ վերցնել, եւ այստեղ մեր error-ի փոխարեն կարող ենք գրել էստեղ context errors։ Եվ այստեղ մենք օրինակ վերադար HTML-ը վերադարձնելուց կարող ենք վերադարձնել մեր այդ context object-ը, որպեսզի error-ների դեպքում մենք կարողանանք դրանք տպել մեր HTML-ի ներսում։ Հիմա եթե ես բացեմ մեր template-ի contact us-ը, այստեղ մեր այս վերևի հատվածում կարող ենք գրել հետևյալը, այստեղ կարող ենք գրել if errors, այսինքն եթե error-ները գոյություն ունի, օրինակ եթե բացեմ այստեղ, այսինքն եթե սա դատարկ չէ, այսինքն եթե մենք ինչ-որ error ունենք, ապա մենք ուղղակի կցանկանանք տպել այդ մեր error-ները, այստեղ կգրենք errors ընդամենը եւ այստեղ փակենք if-ը end if-ի միջոցով։ Իսկ եթե մենք error-ներ չունենանք, ապա սա չի տպի ընդհանրապես։ Հիմա եկեք տեսնենք թե սա ինչպես է աշխատելու։ Եկեք բացենք մեր browser-ը։ Եկեք նախ գնանք homepage, այնուհետև վերադառնանք contact us։ Հիմա եկեք սխալ ինֆորմացիա մուտքագրենք այստեղ եւ տեսնենք թե ինչպես է այն validation անելու։ Այստեղ գրենք Julie։ Եվ այստեղ մեր բոլոր field-ները ճիշտ են այս դեպքում, սակայն մեր email-ը մենք այստեղ սխալ ենք գրել։ Հիմա եկեք submit անենք սա։ Երբ որ submit ենք անում, ինչպես տեսնում եք, նա այստեղ ցույց է տալիս, թե որ field-ը մե գտնվում մեր error-ը եւ ինչ է այդ error-ը, այստեղ ասում է enter valid email address։ Այսինքն խնդրում ենք ճիշտ email փոխանցել։ Օրինակ, եթե մենք կարող ենք նաեւ մեկ այլ սխալ գործողություն կատարել այստեղ, օրինակ մեր first name-ը մեր պարտադիր է, այսինքն այն required է, սակայն եթե մենք օրինակ մոռանանք գրել first name-ը, այստեղ գրենք օրինակ Fry։ Եվ այստեղ եթե մենք դա անգամ եթե ճիշտ email գրենք julid@gmail.com եւ այստեղ գրենք another text, եւ հիմա մենք եթե սա submit անենք, ապա այս դեպքում կասի, որ first name-ի հետ էր կապված խլը եւ նա ասում է this field is requested, այսինքն սա պարտադիր field է եւ անպայման մենք այն պետք է մուտքագրենք այստեղ։ Իսկ եթե մենք ամբողջությամբ ճիշտ ինֆորմացիա գրենք, այստեղ գրենք julie fry եւ այստեղ գրենք julie@gmail.com եւ այստեղ գրենք some եւ այստեղ գրենք another text, եւ եթե submit անենք, ապա սա հաջողությամբ մեր ինֆորմացիան կպահի բազայում եւ ոչ մի error ցույց չի տա։ Հիմա եթե մենք այն բացենք այստեղ, ապա կտեսնենք, որ մեր նոր ռեկորդը այստեղ ստեղծվեց։ Եկեք մեկ անգամ էլ տեսնենք, թե սա ինչպես է աշխատում։ Բացենք Visual Studio Code-ը եւ գնանք views.py, ապա այստեղ մենք վերցնում ենք մեր contact form-ը եւ validation-ը ընկանում մեր այս post-ով եկող բոլոր ինֆորմացիան, եւ եթե այս form-ը ճիշտ է, այսինքն if is valid է, ապա մենք այն ընդամենը պահպանում ենք։ Իսկ եթե այն սխալ է, ապա մենք չենք պահպանում, այլ վերադարձնում ենք error-ներ այստեղ։ Եվ հիմա մենք տեսանք, թե ինչպես user-ները կարող են ավելացնել ինֆորմացիա դեպի մեր բազա։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես մեր user-ները կարող են ավելացնել կոմենտներ, մեկնաբանություններ մեր բլոգներին։ Օրինակ, եթե այստեղ բացենք մեր browser-ը, եւ եթե այստեղ գնանք homepage, ապա կտեսնենք, որ մենք ունենք այստեղ բլոգները, եւ երբ մենք բացում ենք մեր բլոգի edge-ը, ապա մեր այս ներքևի հատվածում մենք ցանկանում ենք հնարավորություն տալ մեր user-ներին, որպեսզի նրանք կարողանան մեկնաբանություններ ավելացնել այս մեր բլոգի հետ կապված։ Եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Եվ դրա համար եկեք բացենք մեր այս blog detail page-ը։ Մենք այստեղ մենք պետք է հնարավորություն տանք, որպեսզի մեր user-ները կարողանան ավելացնել իրենց մեկնաբանությունները, եւ այստեղ պետք է եւս մեկ ֆորմա ստեղծել մեր մեկնաբանությունների համար։ Այստեղ կարող ենք ստեղծել մեր ֆորման, որի action-ը էլի կլինի դատարկ, այսինքն մեր այս նույն URL-ը կօգտագործենք, այստեղ method-ը էլի կլինի post, եւ այստեղ պետք է էլի ավելացնենք մեր CSRF token-ը։ Եվ այստեղ պետք է label ավելացնենք name-ի համար, այսինքն նախ user-ը պետք է մուտքագրի իր name-ը, եւ այստեղ ստեղծենք input եւ նրանք տանք name, այստեղ name, եւ break տանենք, եւ ստեղծենք message-ի համար, այստեղ գրենք message, եւ այստեղ գրենք text story-ը message, եւ ելի դնենք break, եւ button submit-ի համար, սա շատ նման է մեր contact-ին։ Եվ այստեղ ընդամենը մենք գրենք h3 tag-ում comments։ Հիմա եկեք բացենք մեր web-կայքը այստեղ, եւ եթե refresh անենք,
ապա կտեսնենք, որ մենք ունենք մեր այս կոմենտի համար նախատեսված ֆորման։ Հիմա մենք պետք է համապատասխան table-ը ստեղծենք մեր բազայում մեր կոմենտների համար։ Եկեք բացենք Visual Studio Code-ը հիմա։ Եվ գնանք Models, եւ այստեղ ստեղծենք կոմենտի համար նախատեսված table-ը, այստեղ գրենք class comment, որը լի կլինի models.model։ Եվ նա իր մեջ կպարունակի name-ը, որը հավասար կլինի models.charField, max length-ը այստեղ եկեք տանք 255, եւ տանք message-ը որպես models.textField, եւ եւս մեկ field այն պետք է պարունակի մեր comment-ը։ Մենք պետք է իմանանք, թե որ բլոգի համար ենք մեր այս comment-ը ստեղծում, այսինքն այն պետք է ինչ-որ կերպով կապված լինի մեր blog table-ի հետ, եւ այստեղ դա շատ հեշտ է կատարել, այստեղ պետք է գրեք ընդհանրապես blog, որը հավասար կլինի models.foreignkey, եւ այստեղ արդեն ընդհանրապես կգրենք blog, այստեղ գրենք related name, սա հնարավորություն կտա մեր blog object-ի միջոցով վերցնել նրա բոլոր comment-ները, սա պարտադիր է, այստեղ գրեք related name, եւ այստեղ գրեք blog comment ընդհանրապես, եւ այստեղ եւս մեկ պարտադիր field կա on delete, սա նշանակում է հանկարծ երբ ձեր մոդելը ջնջվի ձեր բազայից, նա ինչ պետք է անի նրա հետ կապված կոմենտների հետ։ Մենք ցանկանում ենք, որպեսզի եթե հանկարծ մոդելը ջնջվի, նրա հետ կապված բոլոր կոմենտները նույնպես պետք է ջնջվեն, այստեղ պետք է գրենք հավասարը models.cascade, դա նշանակում է համապատասխան բոլոր կոմենտները կջնջվեն։ Այստեղ մենք այլ հնարավորություն էլ ունենք, կարող ենք տալ set null օրինակ, օրինակ եթե հանկարծ մեր բլոգը ջնջվի, ապա մեր այս field-ը կլինի null ընդհանրապես, blog field-ը կլինի null մեր կոմենտների համար, սակայն մենք ցանկանում ենք ջնջել մեր բոլոր կոմենտները, եւ այս ամեն ինչը կատարելուց հետո եկեք նաեւ ստեղծենք մեր defstr-ը ֆունկցիան, ստեղծենք self, եւ մենք այստեղ ցանկանում ենք ցույց տալ return self.blog.title գումարած self.message, այսինքն այն return կանի մեր բլոգի title-ը, այսինքն սա եւ message-ը, սա մեզ ուղակի ցույց կտա մեր admin panel-ում, եւ եկեք սա կատարելուց հետո admin-ում ռեգիստրացիա անենք մեր այս comment-ը, այստեղ եթե այստեղ պետք է նախ մուտք գրենք այն comment եւ ռեգիստրացիա անենք, այստեղ գրենք comment, եւ հիմա եկեք control c այստեղ անենք python nhpy make migrations, այստեղ python-ը սխալ գրեցինք, python nhpy make migrations, եվ այստեղ այն ցույց է տալիս, որ նոր մոդել կստեղծի կոմենտի համար, եւ մենք տալիս ենք manage.py.migrate, եւ սրանից հետո մենք կարող ենք run անել մեր սերվերը, եւ եկեք հիմա բացենք մեր browser-ը, եւ եթե այստեղ գնամ մեր admin-ը եւ գնամ blog, ապա այստեղ կտեսնենք մեր կոմենտները blog-ի ներսում, եւ նույնը կտեսնենք նաեւ homepage-ից, այս մեր blog-ի ներսում մենք ունենք comments-ը, եթե բացենք, մենք այս պահին record չունենք, օրինակ եթե մենք ցանկանանք այստեղ նոր comment ավելացնել, ինչպես տեսնում եք, նա ունի name-ը եւ ունի message-ը, սակայն նաեւ ունի drop down բոլոր blog-ների համար, այսինքն պետք է այստեղ նշվի, թե որ blog-ի համար է այս comment-ը նախատեսված, հիմա մենք չենք ուզում ça ձեռքով ավելացնել, այլ ցանկանում որպեսի մեր user-ը կարողանա այս մեր comment-ը ավելացնել, եկեք տեսնենք թե ինչպես կարող ենք դա անել, բացենք Visual Studio Code-ը, եւ այստեղ էլի նույն կերպ եկեք ֆորմա ստեղծենք մեր այս comment-ի համար, այստեղ գրենք comment-ը մուտք անենք նախ, եւ այստեղ եւս մեկ class ստեղծենք մեր comment-ի համար նույն կերպով, գրենք class comment form, որը կլինի forms.model form այստեղ, եւ այստեղ կգրենք class meta, եվ մոդելը սրա արդեն կլինի comment-ը, այս դեպքում մենք արդեն fields չենք գրի, այլ կգրենք այստեղ exclude, որը հավասար կլինի blog, հիմա եկեք բացատրեմ, թե սա ինչ է անում այս դեպքում, մենք contact form-ի դեպքում տեսանք, որ այն պետք է validate անի բոլոր մեր field-ները, այսինքն մեր բոլոր այս first name-ը, last name-ը, email message-ը եւ timestamp-ը պետք է validate արվի, սակայն մեր comment-ի դեպքում մեր այս blog-ը մենք չպետք է validate անենք, այլ այն մենք validate-ից հետո կփոխանցենք մեր comment-ին,
դա կտեսնեք ավելի պարզ իրական օրինակի վրա, սակայն մենք հիմա այստեղ ասում ենք, որ նա պետք է անի բոլոր ֆիլդները մեր կոմենթի, բացի մեր բլոգից, այսինքն այն էքսկլուդ ենք անում, բլոգը վալիդացիա չի արվի, մենք չենք փոխանցելու մեր կոմենթ ֆորմի միջոցով, որովհետև եւ եկեք այստեղ գնանք views-ը, եւ եկեք այստեղ գնանք մեր blog detail-ը, այստեղ ունենք մեր primary key-ն, որտեղ վերցնում ենք մեր բլոգը, նախ եկեք այստեղ մենք մուտքագրենք մեր կոմենթի ֆորման, այդ գրեն comment form, որպեսզի են կարողանանք այստեղ օգտագործել, եւ մեր այս blog detail-ում էլի մենք ստուգենք if request.post, այսինքն եթե սա post request է, ապա այստեղ կգրենք comment form, որը հավասար կլինի comment form, եւ նրան կփոխանցենք մեր request.post-ը, եւ այստեղ կստուգենք if comment form.is valid, այստեղ արդեն կգրենք obj փոփոխականը ստեղծենք եւ գրենք comment form.save եւ այստեղ գրենք commit false, հիմա կբացատրեմ թե սա ինչ է անում, եւ այստեղ գրենք obj.blog, որը հավասար կլինի context blog, եւ նախ այստեղ obj, եւ այստեղ կգրենք obj.save, եվ գրենք else context errors, որը հավասար կլինի մեր comment form.errors, հիմա եկեք բացատրեմ թե այստեղ ինչ ենք անում, ուրեմն մենք վերցրեցինք մեր comment form-ը, նրան փոխանցեցինք request post-ը, որը իր մեջ պարունակելու է մեր name-ը եւ message-ը, սակայն blog-ային իր մեջ չի պարունակելու, եւ մենք այստեղ գրում ենք if comment form is valid, եթե սա ճիշտ է, ապա այն մեր պետք է save անի, սակայն դեռ չմուտքագրի այն դեպի մեր բազայում, քանի որ մենք դրանից հետո մենք պետք է blog field-ներ փոխանցենք նրան, որը մենք վերցրել էինք մեր այս primary key-ի միջոցով հետեւյալ հատվածում, եւ նրան կփոխանցենք նաեւ blog-ը, այլ նոր դրանից հետո այն save կանենք մեր բազա, այսինքն մենք validation ենք անում, դրանից հետո նրան փոխանցում ենք նաեւ blog-ը եւ նոր այն save ենք անում, իսկ եթե մեր այս comment form-ը valid չէ, այսինքն ճիշտ չէ, ապա նրան պետք է error-ներ փոխանցենք, որը կփոխանցվի context error-ի միջոցով, եւ այստեղ եթե մենք բացենք blog detail-ը, այստեղ նույնպես կցանկանանք, որպեսզի մեր error-ները ցույցադրենք այս մեր ֆորմայից առաջ, այստեղ կարող ենք գրել if errors, ապա կարող ենք այստեղ գրել errors, այսինքն կտպի մեր error-ները, եթե հանկարծ մենք ինչ-որ սխալ բան մուտքագրենք, եւ հիմա եկեք բացենք browser-ը, եւ այստեղ օրինակ եկեք մոռանանք գրենք մեր mail-ը, այստեղ message-ը գրենք some message, սակայն name-ը մոռանանք գրենք եւ սեղմենք submit, ապա կտեսնենք, որ այն ասում է name this field is required, այսինքն սա պարտադիր field-ը, եւ այն մենք պարտադիր պետք է մուտքագրենք, եւ եթե ճիշտ է ստեղ գրենք, օրինակ գրենք Արման Ավետիսյան, եւ message-ը գրենք some message here, եւ submit անենք, save missing one required positional argument self, այստեղ մենք ինչ-որ փոքր սխալ ենք թույլ տվել, եթե բացենք մեր views-ը, հա, եւ այստեղ մենք գրել ենք comment form, սակայն մենք այստեղ այս comment form-ը պետք է իրականում գրենք, եւ դա էլ հենց սխալը, եկեք այստեղ back անենք, եւ եթե հիմա մենք նորից այստեղ submit տանք, ապա կտեսնենք, որ այն հաջողությամբ պահպանեց, հիմա եթե այստեղ բացենք մեր admin-ը եւ բացենք մեր գնանք home page-ը, բացենք մեր comments-ը, ապա կտեսնենք, որ մեր նոր comment-ը այստեղ ստեղծվել է, եւ եթե բացենք մեր web page-ը, ապա մենք ցանկանում ենք մեր բոլոր comment-ները ցույց տալ, պահելուց բացի մենք նաեւ ցանկանում ենք դրանք ցույց տալ այս մեր բլոգի ներքևի հատվածում, եւ դա շատ հեշտությամբ մենք կարող ենք անել էլի, եկեք բացենք Visual Studio Code-ը, ուրեմն այստեղ ներքևի հատվածում մենք տալիս ենք context-ը, մենք այս context-ը փոխանցելուց պետք է նրա հետ փոխանցենք նաև այս բլոգի հետ կապված մեր բոլոր comment-ները, ուրեմն այստեղ կարող ենք գրել comments, որը հավասար կլինի comment, եւ այստեղ նախ պետք է մուտքագրենք comment table-ը, եւ այստեղ գրենք comment, այնուհետեւ այս մեր ներքևի հատվածում այստեղ գրենք comment.objects.filter,
այսինքն ֆիլտր կանի եւ մենք պետք է վերցնենք միայն այն կոմենտները, որոնք կապված են մեր այս բլոգի հետ, որը մենք արդեն վերցրել ենք, այսինքն այստեղ կգրենք բլոգը հավասար է context blog եւ միայն եւ այս դեպքում այն միայն կվերցնի այն կոմենտները, որոնք կապված են այս բլոգի հետ, եւ այն մենք պետք է փոխանցենք context-ի միջոցով, այստեղ կգրենք context comments, որը հավասար կլինի մեր այս comments փոփոխականին, եւ այստեղ մենք պետք է բացենք blog detail-ը եւ loop անենք եւ տպենք մեր բոլոր comment-ները, եւ դա կանենք այստեղ, այստեղ կգրենք for comment in comments, եւ այստեղ գրենք end for, եւ այստեղ կգրենք p եւ b, այստեղ կգրենք նախ user-ի անունը comment.name, եւ այնուհետեւ կտպենք message-ը, այստեղ կգրենք comment.message, եւ եկեք հիմա բացենք մեր edge-ը, եվ եկեք բացենք մեր homepage-ը, եւ այնուհետեւ բացենք my first blog-ը, եւ այստեղ կտեսնենք մեր կողմից ավելացված blog-ը, այստեղ վերջում ինչ-որ փակագիծ, ձևավոր փակագիծ է մնացել, եկեք բացենք Visual Studio Code-ը եւ այս ձևավոր փակագիծը ջնջենք եւ նորից refresh անենք, բակը տեսնենք մեր comment-ը, եւ նրանց բոլորին կարող ենք առանձնացնել այստեղ HR tag-ի միջոցով, որպեսզի ավելի լավ տեսք ունենան։ Օրինակ եթե ես այստեղ մեկ այլ կոմենտ ավելացնեմ, այստեղ կարող եմ գրել Julie եւ another comment here, եւ էլի սա submit անենք, եւ կտեսնենք, որ մեր հաջորդ կոմենտը այստեղ նույնպես ավելացավ։ Եվ սա այլ ձևներ կոմենտներ ավելացնելու համար։ Եվ մեկ այլ գործողություն, որը մենք հիմա կցանկանանք կատարել, այստեղ ինչպես տեսնում ենք, մենք ունենք մեր բլոգները, որը ունի իր title-ը եւ description-ը, սակայն շատ հաճախ մենք ցանկանում ենք նաեւ նկարներ կցել մեր բլոգներին, այսինքն այստեղ մեր բլոգի detail edge-ում մենք ցանկանում ենք տեսնել այս բլոգի հետ կապված նաեւ նկարը, եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Բացենք Visual Studio-ն, եւ այստեղ մեր նկարները պահպանվելու են մեր media folder-ում, որը գտնվելու է մեր այս City blog-ի ներսում, այսինքն մենք այստեղ ունենալու ենք նաեւ մեկ այլ media folder, որտեղ էլ կպահպանենք մեր բոլոր նկարները, եւ դրա համար մենք պետք է որոշակի կոնֆիգուրացիաներ փոփոխենք մեր settings PY-ում, այսինքն ավելացնենք, եկեք հիմա այստեղ գնանք City blog, այնուհետեւ settings, եւ եթե scroll անենք ներքև, ապա կտեսնենք, որ այստեղ ունենք մեր static URL-ը, սա static-ը ավելի շատ օգտագործվելու է, որպեսզի մենք կարողանանք պահպանել մեր web-կայքի հետ կապված օրինակ JavaScript ֆայլերը կամ CSS ֆայլերը, հետագայում մենք անպայման սա նաեւ կսովորենք, սակայն հիմա ցանկանում ենք մեր media folder-ը ստեղծենք, այստեղ պետք է գրենք media URL, որը հավասար կլինի այստեղ /media, եվ այստեղ պետք է գրենք media root, որը հավասար կլինի os.path.join base directory եւ media։ Հիմա եկեք բացատրեմ, թե սրանք ինչ են անում։ Օրինակ, երբ որ այստեղ մենք գրում ենք media URL, այս /media-ն օգտագործվելու է, որպեսզի մենք մեր browser-ում կարողանանք տեսնել այս բոլոր այն նկարները, որոնք մեր պահպանում ենք media folder-ի ներսում։ Իսկ media root-ը ցույց է տալիս, թե մեր project-ում որտեղ ենք պահպանելու մեր այս բոլոր նկարները, եւ այն պետք է պահպանենք մեր այս base directory-ի ներսում գտնվող media-յում։ Base directory-ն մեր այս City blog directory-ն է, եւ նրա մեջ պետք է ստեղծենք մեկ այլ media folder, եւ որպես root կընդունվի հենց այդ folder-ը։ Եթե այստեղ մենք բարձանանք վերև, ապա մեր այս base directory-ն կտեսնենք, որ մեր այս city blog-ն է, եւ ներքևում կվերցնենք մեր այս base directory-ն, եւ նրա ներսում կավելացնենք մեր media folder-ը։ Եվ մի փոքր գործողություններ էլ մենք պետք է կատարենք նաեւ մեր URL-ում, որպեսզի մեր այս media ֆայլերը կարողանանք ցույց տալ։ Եկեք գնանք urls.py, եւ այստեղ մենք երկու Django-ի ֆունկցիաներ պետք է օգտագործենք, եկեք դրանք import անենք։ Առաջինը դա static-ն է, այստեղ գրենք from django.conf.urls.static import static, եւ հաջորդը դա settings-ն է, այստեղ պետք է գրենք from django.conf import
settings եւ այստեղ մեր URL pattern-երին մենք ունենք admin-ը եւ blog-ի համար URL-ը եւ մենք պետք է ավելացնենք նաեւ URL-ներ մեր այս media եւ static file-երը ցույց տալու համար այստեղ պետք է գրենք գումարած static եւ այստեղ գրենք settings.media URL եւ settings-ը հնարավորություն է տալիս օգտվելու նրա մեջ մեր պահպանված բոլոր կոնֆիգուրացիաներից, օրինակ այնտեղ մենք պահեցինք media URL-ը եւ այստեղ կգրենք document root, որը հավասար կլինի settings-ելի .media root։ Եվ սա կատարելուց հետո հիմա մենք պետք է նոր field ավելացնենք մեր blog-ի համար, որպեսզի նրա ներսում կարողանանք նկարներ պահպանել։ Դրա համար եկեք բացենք մեր այս blog-ը, այնուհետև գնանք models եւ այս մեր blog-ում պետք է նոր field ստեղծենք նկարների համար եւ այստեղ օրինակ կգրենք image, որը հավասար կլինի models.image field կլինի եւ այստեղ առաջի պարամետրը դա upload to-ն է, այսինքն թե որ folder-ի ներսում կպահի մեր այս նկարները, այստեղ կգրենք blog posts, այսինքն նախ այն ստեղծելու է media folder-ը այստեղ մեր այս city blog-ի ներսում եւ նրա ներսում էլ ստեղծելու է մեկ այլ blog posts folder-ը, որտեղ էլ այն կպահի մեր blog-ների հետ կապված բոլոր նկարները եւ այստեղ կգրենք default none, այսինքն նկարը կարող է, այս նկար field-ը կարող է նաև none լինել, այսինքն բները կարող են նաև նկարներ չունենալ եւ null էստեղ կտանք true, քանի որ default-ը none է, այսինքն null արժեք կարող են ընդունել եւ blank true։ Քանի որ մենք արդեն որոշակի բլոգներ ունենք, ապա այն default-ը էստեղ none կընդունի եւ քանի որ մենք էստեղ տալցենք blank true, դա նշանակում է, եթե մենք նոր բլոգներ ավելացնենք, ապա այս field-ը մեր admin panel-ում կարող ենք դատարկ թողնել, այսինքն blank դատարկ կարող է լինել եւ այս ամենը չկատարելուց հետո եկեք run անենք մեր միգրացիաները, որպեսզի այս նոր field-ը ստեղծվի մեր բազայում, էստեղ պետք է գրենք python manage_py make migrations եվ այստեղ տալիս է որ add field image to blog, այսինքն image field-ն է նախավելացնելու մեր blog-ին եւ քանի որ սա ճիշտ է, այստեղ կտանք python manage_py migrate եւ հիմա եկեք տանք run server եւ բացենք մեր browser-ը եւ այստեղ գնանք մեր admin-ը եւ գնանք homepage, այնուհետեւ գնանք blogs։ Հիմա ես եթե այստեղ բացեմ my first blog-ը, ապա տեսնում եք, որ մենք ունենք image field-ը, որը այս պահին դատարկ է։ Հիմա մենք ցանկացած նկար կուզենք ավելացնել այստեղ, օրինակ հետեւյալ նկարը, եսեղ մենք open եւ այստեղ տանք save and continue editing եւ դրանից հետո ինչպես տեսնում եք, այն այստեղ պահպանեց մեր նոր նկարը, որը պահպանվել է blog post folder-ում եւ սա էլ մեր նկարի անվանումն է։ Հիմա եթե բացեմ մեր source code-ը, ապա այստեղ տեսնում եք, որ ավտոմատ կերպով ստեղծվել է մեր media folder-ը, իսկ նրա ներսում ստեղծվել է blog post folder-ը, որի ներսում էլ պահպանվել է մեր այս նկարը։ Հիմա մենք ցանկանում ենք, որպեսզի այս նկարը երևա մեր բլոգների detail page-ում, օրինակ եթե ես այստեղ մենք գտնում ենք my first blog-ում, եթե մենք գնանք home page եւ այստեղ սեղմենք my first blog, ապա կտեսնենք, որ այս նկարը այս պահին չի երևում, սակայն մենք այն ցանկանում ենք մեր title-ից հետո ցույց տանք այս նկարը, եկեք տեսնենք, թե ինչպես դա կարող ենք անել։ Բացենք Visual Studio-ն եվ եկեք գնանք blog detail եւ այստեղ մեր title-ից հետո եկեք այստեղ գրենք, այստեղ կօգտագործենք if blog.image, այսինքն մենք այստեղ ստուգում ենք, եթե մեր blog image-ը գոյություն ունի, այսինքն այն null չէ, none չէ, դատարկ չէ, ապա նոր այն մենք կտպենք, այստեղ գրենք նախ end if եվ այստեղ ստեղծենք մեր image-ը, որի source-ը կլինի blog.image.url եվ այստեղ նրա width-ը, երկարությունը մենք ուզում ենք տալ 300 pixel եւ հիմա էլի եթե մենք գնանք home page, գնանք my first blog, ապա այստեղ արդեն մենք կտեսնենք մեր նկարը, սակայն եթե մենք բացենք այստեղ երկրորդը another blog-ը, այստեղ մենք նկարը չենք տեսնի, քանի որ մենք նկար չունենք այս բլոգի համար եւ այսպես մենք կարող ենք նկարներ կցել մեր table-ներին։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք մեր այս պրոյեկտին կցել մեր CSS եւ JavaScript ֆայլերը։ Եկեք բացենք Visual Studio Code-ը եւ մեր այդ static folder-ները մենք պետք է ստեղծենք մեր
application-ների ներսում, օրինակ այստեղ ունենք blog application-ը, եկեք նրա ներսում ստեղծենք մեր static folder-ը, այստեղ new folder եւ տանք static եւ նրա ներսում ավելացնենք style.css-ը, այստեղ գրենք new file style.css եւ հիմա եթե մենք բացենք այստեղ մեր base html-ը, ապա վերևի հատվածում տեսնում ենք, որ մենք ունենք այստեղ մեր style-ները navigation-ի հետ կապված։ Հիմա ես սրանք կտեղափոխեմ դեպի մեր այս style.css-ը, որպեսզի ավելի լավ կազմակերպված լինի մեր պրոյեկտը։ Այդտեղ cut կանեմ նրանց եւ կտանեմ style.css։ Հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք մեր այս style.css-ը կցել մեր այս ֆայլերի ներսում։ Եվ դա մենք պետք է անենք այս head-ի ներսում, սակայն դրանից առաջ մենք պետք է load անենք static tag-ը, որպեսզի այն կարողանանք օգտագործել։ Այստեղ կգրենք load static եւ այստեղ կգրենք link եւ relic-ն style sheet եւ այստեղ href-ի վայրում այստեղ կգրենք static եւ այստեղ կգրենք style.css եւ այն կգտնի մեր static folder-ը եւ նրա ներսում գտնվող css-ը։ Այստեղ եթե դուք ունենաք մի քանի application-ներ blog-ից բացի, ապա ձեր static-ները կարող եք ստեղծել նաեւ այդ application-ների ներսում նույնպես։ Եվ եկեք անջատենք միացնենք մեր application-ը։ Եվ այստեղ refresh անելուց հետո կտեսնենք, որ մեր style-ները նույն կերպ ազդել են, բայց արդեն այստեղ մեր CSS ֆայլը առանձնացրել էինք։ Հիմա եկեք տեսնենք, ինչպես կարող ենք ինչ-որ style-ներ հաղորդել մեր այս blog post-երի title-ներին մեր style CSS-ի ներսից։ Եվ օրինակ այստեղ կարող ենք գնել style CSS եւ այստեղ գրել օրինակ post title, որի ընդհանրը գույնը color-ը այստեղ կտանք dark red, եւ հիմա այստեղ եթե գնանք մեր home html-ը, այստեղ title-ներին class կտանք, այստեղ կգրենք class, որը կլինի post title, այստեղ column count-ը գրել, պետք է գրենք color, եւ հիմա եթե բացենք մեր browser-ը եւ refresh անենք, ապա կտեսնենք, որ նրանք այստեղ ընդունեցին dark red-ը, եւ նույն կերպ էլ մենք կարող ենք մեր JavaScript ֆայլերը այստեղ ստեղծել, եւ ձեր JavaScript-ները օրինակ կարող են գտնվել JavaScript folder-ի ներսում այս static-ի ներսից, այստեղ կարող ենք տալ new folder գրել js, եւ այստեղ օրինակ կարող եք ստեղծել ձեր main.js ֆայլը, եւ դա նույնպես կարող եք էլի կցել ձեր պրոյեկտին, օրինակ այս base html-ում, օրինակ այս ներքևի հատվածում այստեղ կարող եք գրել script, որի source-ը կլինի արդեն static, այս դեպքում արդեն կլինի js/main.js, եւ այս static-ի tag-ը պետք է փակենք։ Հիմա եթե ես մեր main.js-ի ներսում ինչ որ այստեղ գրեմ alert եւ գրեմ hello world, եվ այստեղ եթե օրինակ գրանք home page, ապա կտեսնենք, որ մեր JavaScript-ը նույնպես այստեղ աշխատում է։ Հիմա այս alert-ը կջնջեմ, որպեսզի այն ամեն անգամ մեզ ցույց չտա։ Եվ այստեղ էլ մենք սովորեցինք, թե ինչպես կարող ենք ավելացնել մեր CSS եւ JavaScript ֆայլերը եւ կցել դրանք մեր application-ին։